Ողջույն, տաղավարում աշխատում է Դավիթ Գրիգորյանը, մեկնարկում են Կիրակնորյա ամփոփիչ վերլուծական թողարկումը։ Շաբաթը առատեր իրադարձություններով, ֆրանսական ելևէջներով, իրադարձություններով։ Փարիզ մեկնեց Նիկոլ Փաշինյանը, Երևան ժամանեց Ֆրանսիայի զինված ուժերի նախարար, իր հետ բերելով որոշակի զենք և սպառազինություն, և ահա այս իրադարձությունների շուրջ էլ ձևավորվեց հայկական տեղեկատվական քաղաքական օրակարգը, այդ թվում ներքաղաքական օրակարգը, և քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը հստակ ազդակներ է ցույց տալիս, որ ինքը շարժում է դեպի արևմուտք, զուգահեռ ակտիվանում է հյուսիսը իր քաղաքական և ոչ միայն քաղաքական, այլ նաև հասարակական, ինչ որտեղ նաև հոգևոր շրջանակների միջոցով ցույց տալու, որ այդ ընթացքը կասեցվելու է, որովհետև Ռուսաստանի Դաշնության շահերը անփոխարինելի են Հայաստանում, ամեն դեպքում տպավորությունը ստեղծվում է այդպիսին։ Շաբաթ օրը տեղի ունեցավ ֆակցիա այդ թվում Էջմիածնում, որը կազմակերպել էին որոշ արտերկրում գտնվող, հյուսիսում գտնվող ուժեր, և հստակ է, որ մեզ սպասվում է ահագին թեժ գարուն, հուսանք, որ ոչ ռազմական թեժության։ Մեկնարկենք եթերը։ Մյունխենի անվտանգության համաժողովից հետո, երբ բռնապետ Ալիևը շտապեց Անկարա, մեծ եղբորը բողոքելու, որ իրեն նեղում են Եվրոպայում, քանի որ չստացված այցեր կային և հանդիպումներ կային, երբ Էրդողան այդպես էլ խուլ մնացած հայտարարությունները, թե ինչու են Ադրբեջանի ԵԽՎ-ից հեռացրել և այլն, և այլն, և որ Հայաստանը ստիպված է հաշվի նստել թուրքական իրողությունների հետ, Փաշինյանն էլ վերցրեց ու Մյունխենից հետո մեկնեց Փարիզ, ինչպես Ալիևը գնաց Անկարա, ու առաջին հայացքից մտքումդ գալիս ու հայտնվում են համեմատականները, Մյունխենից հետո Ալիևը գնում է Անկարա, Փաշինյանը Փարիզ, ոչ թե Մոսկվա, ասենք ինչպես գուցե լիներ որոշ ժամանակ առաջ, այլ Փարիզ։ Հստակ է, որ Փաշինյանի այս այցը Փարիզը նախապատրաստել էր շատ վաղուց և հանգամանալից, ու դրան առանձնակի շուկ հաղորդելու խնդիրեր դրված։ Մյունխենից հետո Մակրոնը կարծես նպատակ ուներ սահմանել նոր առաջնահերթություններ ու նախանշել թարմ ռազմավարական ուղղությունները։ Փաշինյանը հասավ Փարիզ, հետը տանելով կնոջն ու Սուրեն Պապիկյանին, մի դրվագ դիտենք։ Դիմավորման պաշտոնական արարողությունից հետո Փաշինյանը անմիջապես մեկնեց Ելիսեյան պալատ, որտեղ իրեն սպասում էր Ֆրանսիայի նախագահ Մակրոնն ու նախապատրաստված էր ասուլիսի համար նախատեսված սրահը։ Փաշինյանը հասավ ու կարճ տևած համատեղ հայտարարություն ասուլիսի ժամին, ասաց, առաջարկում եմ մի դրվագ դիտել։ Պիտի ընդգծեմ նաև Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր ձևավորելու գործում ձեր ներդրումը, դուք հիշատակեցիք 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Ալմատայի քարակոմ ներդրումը խնդրում, Պրահայի քարակոմ հանդիպումը, որտեղ ըստ էության տարածաշրջանային խաղաղության և կայունության անկյունաքարային սկզբունքներ ընդգծվեցին, և համոզված եմ, որ այդ սկզբունքներին հավատարմության դեպքում մասնավորապես Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի իսկապես խաղաղությունը հասանելի է և իրատեսական, և պիտի ևս մեկ անգամ ընդգծեմ մեր հավատարմությունը ձեռք բերված պայմանավորվածությունների։ Փաշինյանը փոքրինչ զգացմունքային մուտքից հետո ակնարկեց, որ Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է մնում հենց Արևմտյան հարթակում, հասարակապես քառակող ու հնգակող հայտարարությունների ընթացքում, հանդիպումների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների, հիշեցնեմ, որ Պրահայի հանդիպման քավորը հենց Մակրոնն էր ու նրաններ նախաձեռնությունը Ալիևին նստեցնելու Արևմտյան այդ հարթակի սեղանի շուրջ ու փոխադարձ տարածքային ամբողջականությունը ճանաչելու ճանապարհով տանելու։ Այլ հարց է, որ ըստ ռուսական պնդումների հենց մասնավորապես Պրահայի հանդիպումից հետո սկսվեց իբրև Լեռնային Ղարաբաղի անկումը, որպես փոքրի շատ է ինքնուրույն միավոր։ Ինչևէ, Փաշինյանը ցանկացավ ամենայն հավանականությամբ ևս մեկ անգամ ընդգծել, որ այլևս չի ցանկանում հղումանել նոյեմբերի 9-ի եռակողմ Պուտինի քաղաքական ներքո ստորագրված փաստաթղթին, ու ըստ ամենայնի այս անվանումը այլևս չեղարկված, որովհետև Պրահան ավելի կարևոր է, քան եռակողմը։
Այլ հարց է, որ ստորագրությունը հետ չի կանչվում ու Մոսկվան էլ ամեն անգամ պնդում է, որ Հարավային Կովկասում խաղաղության ճարտարապետությունը պիտի իրականացվի հենց երակողմ հայտարարության սկզբունքով։ Մյուս կողմից կարծես Մոսկվան այլևս չունի ուժ կամ ցանկություն գնալ երակողմի իրականացման հետևից։ Լսենք։ Պիտի ընդգծեմ նաև Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր ձևավորելու գործում ձեր ներդրումը, դուք հիշատակեցիք 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Ալմատայի քարակոմ ներողություն խնդրում, Պրահայի քարակոմ հանդիպումը, որտեղ ըստ էության տարածաշրջանային խաղաղության և կայունության անկյունաքարային սկզբունքներ ընդգծվեցին և համոզված են, որ այդ սկզբունքներին հավատարմության դեպքում մասնավորապես Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի իսկապես խաղաղությունը հասանելի է և իրատեսական և պիտի ևս մեկ անգամ ընդգծեն մեր հավատարմությունը ձեռք բերված պայմանավորվածություններին։ Պարոն նախագահ, հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի դիմադրողականության գործում ձեր ցուցաբերած աջակցության համար, դուք ընդգծեցիք, որ պաշտպանության ոլորտում մեր հարաբերությունները ըստ էության մենք նոր հարաբերություններ ենք հաստատել, ինչը իրական է տարածաշրջանում անվտանգություն և կայունություն ապահովելու համար։ Այդ առումով հայտնի է, որ կան քննադատություններ, և ես ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես և ասացի, ճանաչում է իր բոլոր հարևանների տարածքային ամբողջականությունը, և այս առումով Հայաստանի Հանրապետության պաշտպանական կարողությունների զարգացումը որևէ մեկի մոտ չի կարող անհանգստություններ առաջացնել, որովհետև մեր միակ խնդիրը տարածաշրջանում ուղղ ճիշտ բալանս ձևավորելն է, և միայն ու միայն Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ինքնիշխան միջազգային հանրության կողմից ճանաչված տարածքը, սահմանները, տարածքային ամբողջականությունը, անկախությունը պաշտպանելը և մեր երկրի դիմադրողականությունը մեծացնելը։ Պաշինյանը կրկին ու կրկին անդրադառնում է Թուրքիայի ու Ադրբեջանի այսպես կոչված քննադատություններին, որոնք ուղղված են Ֆրանսիային և որոնցով Անկարան, Բաքուն ու Մոսկվան փորձում են գործընթացներից դուրս թողնել Փարիզը։ Փարիզը համառորեն դուրս չի մնում։ Մակրոնը ինքը ունի լուծելու բազմաթիվ աշխարհակայական խնդիրներ, ու Հայաստանն այդ առումով լավ հենասյուն է Հարավային Կովկասում, որտեղ Թուրքիան ու Ռուսաստանը, այդ թվում Իրանը, փորձում են սահմանել խաղի ներքին կանոններ առանց արտաքին խաղացողների միջամտության։ Ու Հայաստանն այս առումով դառնում է 3 տարածաշրջանային տերությունների աչքի փուշը։ Հայաստանն այս դեպքում փորձում է վարվել կարծես նուրբ։ Միանշանակորեն չի մերժում ռուսական ներկայությունը, սակայն ազդակները տալիս, որ նման վտանգ կա, որ Հայաստանը գնա արևմուտք։ Չի մերժում իրանական գործոնը, սակայն ցույց է տալիս, որ եվրոպայի ներկայությունը Հայաստանի համար դարձել է կենսական։ Թուրքիայի ուղղությամբ էլ զգույշ, փորձ կատարելով միաժամանակ բավարարել Էրդողանի պահանջմունքները, որն էլ ավելի լուրջ կախվածության մեջ է հայտնվում, Թուրքիայի մասին է խոսքը, Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Սակայն Ֆրանսիայի պես տերությունը սա քիչ է համարում և քիչ է հուզում։ Ֆրանսիայի նախագահ համեմատ Հայաստանի վարչապետի կարիքը չունի երկի մաստ ու վախվորած հայտարարություններ անել։ Մակրոնը ուղիղ է բալանսավորված ու համառ իր նկարտումներում, ասում է Ֆրանսիան Հայաստանի կողքին է, լսենք։ Ես ևս մեկ անգամ ցանկանում եմ ձեր առջև ասել, կրկնել, որ դուք կարող եք ապավինել Ֆրանսիայի աջակցությանը Հայաստանին, նրա անկախությանը, տարածքային ամբողջականությանը, նրա ժողովրդավարական ընթացքին և նրա խաղաղության ձգտումներին։ Ցանկանում եմ նաև ողջունել թանկագին Նիկոլ, ձեր անձնական խիզախությունը և ձեր հաստատակամությունը այդ ճանապարհով առաջ շարժվելու համար։ Երբ Մակրոնը խոսում է Փաշինյանի խիզախության մասին, ինքը կարծես ոչ թե իրապես գինահատում է Փաշինյանի խիզախությունը, այլ ակնարկում է լինել իրապես խիզախ, վերջապես գնալ լուծումների, որոնք ոչ երկի մաստ ավելի ուշ նշում է Ֆրանսիայի զինված ուժերի նախարարը Երևան կատարած այցի ընթացքում։ Մակրոնը կարծես դրդում է Փաշինյանին այլևս ընտրություն կատարել, հակառակ դեպքում Փարիզը ունակ չի լինի կոնսոլիդացնել և կոնսոլիդացիա ապահովել Հայաստանի Հանրապետության շուրջ, համոզելով հավաքական արևմուտքին, որ Հայաստանը այլևս Ռուսաստանի ֆորպոստը չէ, այլ քաղաքակիրթ աշխարհի մի մաս։ Բայց ինչի մասին պիտի խոսեին կողմերը, արդյոք օրակարգը բաց է, լսենք Մակրոնին, որտեղ ինքը բացում է փակագծերը։
Մեր հանդիպումը թույլ կտա խոսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված քննարկումներին։ Վերջերս Սյունիքում տեղի ունեցած միջադեպերը վկայում են, որ էսկալացիայի վտանգը իրական է մնում։ Ֆրանսիան ցավում է, որ փետրվարի 12-ի Կրակոցի արդյունքում վիրավորվել է ադրբեջանցի, ինչը ընդունել են նաև Հայաստանի ղեկավարությունը լիակատար թափանցիկությամբ, բայց Ֆրանսիան ափսոսանք է հայտնում Ադրբեջանի անհամաչափ պատասխան հարվածի համար, որի արդյունքում հայկական կողմ ունեցավ 4 զոհ և 1 վիրավոր։ Ֆրանսիան կշարունակի աջակցել արդար և կայուն խաղաղության նվազ ջանքերին։ Մենք համոզված ենք, որ դրա համար կարելի ենք հասնել միայն միջազգային իրավունքի, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության հարման դեպքում։ Մակրոնը խոսում է Ադրբեջան, Հայաստան-Ադրբեջան հավանական էսկալացիայի, սահմանների անձեռնմխելիության, հարաբերությունների կարգավորման մասին։ Մակրոնը նաև վերհիշում է ներքին հանդի դեպքերը, նշելով, որ ըստեղության կրակը բացել է հայկական կողմը, իսկ ադրբեջանականը եղել է պատասխանողը։ Սակայն սա որևէ կերպ չի նշանակում, որ Փարիզը համաձայն է պատասխան հարվածների հետ, որ ինչպես նշում է Հանրապետության նախագահը, անհամաչափ էր։ Մակրոնը սրանից հետո դառնում է արդեն բում պայմանավորվածություններին, լրացնելով Փաշինյանին Պրահայի մասով, լսենք։ 22 թվականի Պրահայում կայացած հանդիպման ժամանակ Ալիևի հետ դուք վերահաստատեցիք ձեր հանձնառությունը Ալմաթայի հռչակագրին։ Եվ անհրաժեշտ է, որպեսզի Ադրբեջանը փայատի երկիմաստությունը, կարծում եմ առավել քան անհրաժեշտ է, որպեսզի ինչ վերաբերվում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը և փարատի երկիմաստությունը, ինչ վերաբերվում է քարտեզներին, որպեսզի բարեխիղճ աշխատանք կատարվի սահմանների սահմանազատման և սահմանագծման համար, ինչը հիմք կծառայի սահմանի երկուստեք ուժերի հետ քաշման համար։ Մենք նաև կոչ ենք անում կատարածել արդարադատության միջազգային դատարանի 23 թվականի նոյեմբերի 17-ի որոշումը։ Համաձայն այս որոշման Ադրբեջանը պետք է ապահովի, որպեսզի այն անձին, ովքեր լքել են Լեռնային Ղարաբաղը 23 թվականի սեպտեմբերի 19-ից և ովքեր ցանկանում են վերադառնալ, կարողանան դա անել անվտանգ, անարգել և արագորեն։ Մակրոնը ասում է բաներ, որոնք չի ասում Փաշինյան։ Դժվար է հասկանալ սա նախնական պայմանավորվածության արդյունք է մտքերի բաժանման մասով, թե Փաշինյանը խիզախության բացակայության խնդիր ունի ու Մակրոնի հերուն գնացող քաղաքականության արդյունքներին ծանոթ չէ։ Մակրոնը, խոսելով արցախցիների Լեռնային Ղարաբաղ վերադարձի մասին, պատուհան է թողնում հետագայում այս հարցը շահարկելու համար, գործիք օգտագործելու համար։ Ֆրանսիան ինչ որ փուլում, երբ բանը բանից անցնի, կարող է նախաձեռնել միջազգային գործընթաց Արցախում միջազգային խաղաղար ուժերի տեղակայման մասով, և եթե Հայաստանի վարչապետի պես թեման վերջնականապես փակի, ապա հետագայում մանևրի տեղ չի մնա։ Դե դիվանագիտությունը այդպիսի բան է, ոչինչից, պրոդուկտ է սարքում դիվանագիտական ու սկսում է այն վաճառել տարբեր ուղություններով։ Մակրոնի համար Լեռնային Ղարաբաղի հարցը շարունակում է արդիական մնալ, քանի որ որքան շատ լեցակ ունես, այնքան ավելի շատ առևտրի պրոդուկտ ունես միջազգային քաղաքական շուկայում։ Ու այս հնարավորությունը ամրագրելու համար էլ Մակրոնն ասում է. «Մենք ավելի խորը ներկայություն կունենանք Հայաստանում բոլոր ոլորտներում»։ Լսենք։ Կշարունակենք նաև զարգացնել համագործակցությունը պաշտպանության ոլորտում։ Ֆրանսիան տվել է իր համաձայնությունը պաշտպանական զինտեխնիկայի առաքման համար, և Ֆրանսիան կշարունակի այդ ոլորտում իր պատասխանատվության ոգով, չցանկանալով որևիցե էսկալացիա։ Ֆրանսիան նաև շարունակում է իր մարդասիրական հանձնարարությունը իննպաստ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի փախստականների, տրամադրելով 29 միլիոն եվրո օգնություն 2023 թվականին։ Սա երկարաժամկետ հանձնարարությունների մասին հստակ հայտարարություն էր։ Իսկ ռազմականի մասով խոսենք հաղորդման արդեն հաջորդ մասում, իսկ մինչ այդ կարիքը կա մեկ այլ դիտանկյունից նայել նույն օրը Փարիզում տեղի ունեցած մի դարակազմիկ ուշելացնող միջոցառման։ Փաշինյանի ներկայությամբ Փարիզում կայացավ այ բանաստեղծ Ֆրանսիայի ֆրանսական դիմադրության, հակաֆաշիստական դիմադրության շարժման առաջամարտիկ, Ֆրանսիայի ազգային հերոս Միսակ Մանուշյանի ու նրա կնոջ Մելինեի աչունների վերահուղարկավորման առարողությունը Պանթեոնում։ Դիտենք մի դրվակ։
Zaran Chapazan Sucian mi parrahech, ucrecunem Dara Kazmik, Michosarum. Azbucian Pai, Francia Yazgain Heros, Uneraka Noci Ajuna, Ampokmen Francei, Serpavaiderit Mekum, Vortegam Popfats, în Francia Cijorti, Hink Tasniak, Mot Hink Tasniak, Amena Navidia Zavakner. Jef Manushan Nere, Voronk, Ampokfats in Panteonum, Tvov Jektort, Zuiknei, Voronk, Voronk Tera Popfats in Enteh, Azgain Hokevor, Kentrum. Statsume vor. Ֆրանսիացի ժողովրդի 50 ամենապարահեղ զավակների կողքին դասեց հայազգի ազատական Միսակ Մանուշյանին, որը ծառայեց Ֆրանսիայի հանրապետությանն ու պայքարեց այդ երկրի համար հանուն հանրապետության ազատության ու անկախության։ Սա ոչ միայն դարակազմիկ մի բան էր մեր որպես այ ժողովրդի, այլև Ֆրանս ժողովրդի ուղերձը հայությանը։ Հերոսները պետք է գնահատվեն։ Հերոսությունը չպիտի ստորացվի ու իջեցվի հարկատուի մակարդակի։ Հերոսը զոհողության գնացածն է։ Գիտակցական զոհողության, ինքնազոհաբերության ճանապարհով հայրենիքին ծառայություն մատուցածը, այլ ոչ թե օրենքով սահմանված հարկվճարողը, ինչպիսին մեզ փորձում է դարձնել Փաշինյանը. Հարկվճարողը կարող է նաև սրիկա լինել, բայց Փաշինյանը փորձում է այս ճանապարհով նրան ևս հերոս դարձնել. Այսպես են մեծարում ազգի հերոսներին ու այստեղ է, որ մենք սովորելու ահագին բան ունենք ինստիտուցիոնալ Ֆրանսիայից, և ինչն ամենակարևորն է, առանցքային էր սրակահաղակական մեսիջը։ Հենց այս փուլում է Մակրոնը նախաձեռնում Մանուշյանների համփոփումը Պանթեոնում, որտեղ պատիվ ունեցել լինել ինքս։ Այսպես ինքը ամրագրում է ֆրանսական կամքը աջակցել հայ ժողովրդին, բայց պիտի սրա պատասխանը մենք ևս տանք։ 1-2-3 ամիս հետո, կես տարի հետո, բայց այս մոտեցման պատասխանը հայկական կողմը պիտի տա։ Այդ կամքի դրսևորումը ամեն դեպքում սրան զուգորդված չուշացավ Ֆրանսիայի կողմից։ Մինչև կանցնենք ֆրանսական զենքի մտակարման թեմային, զրուցենք հյուրի հետ տեսակապով։ Կապ ենք հաստատում Ֆրանսիա, Փարիզ, ես զրուցելու եմ քաղաքագետ Կայից Մինասյանի հետ։ Պարոն Մինասյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք միացաք մեզ առաջինի կիրակնօրյա վերլուծականի եթերում։ Այս շաբաթվա ամբողջ իրադարձային տեղեկատվական օրակարգը Հայաստանի Հանրապետության շրջվում էր Ֆրանսիայի հայ-ֆրանսականի շուրջ, տեղի ունեցավ Փաշինյանի այցը Փարիզ, հանդիպումը Մակրոնի, սենատի ղեկավարի, բազմաթիվ այլ պաշտոնյաների, ընդհանուր մինչև Փարիզի քաղաքապետի հետ։ Դրանից հետո կայացավ արդեն զինվազգուհի նախարար Լեկորնյուի պատմական այցը Հայաստանի Հանրապետություն, որն իր հետ առաքեց փաստացի ֆրանսիական զենքն ու զինամթերքը, ու սա տեղի ունեցավ մի շատ ուշագրավ իրավիճակում։ Ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը Մյունխենի ավտանգության համաժողովից հետո մեկնում է Փարիզ, իսկ Իլհամ Ալիևը մեկնում է Անկարա, և որևէ այց չկա Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվա, որը տպավորություն է ստացվում, որ գործընթացներից Ռուսաստանի Դաշնությունը այլևս ամբողջությամբ դուրս մղված է։ Բայց կսկսեմ ամենակարևորից։ Ֆրանսիական հողի վրա ավելի խիզախ հայտարարություններ է կարծես Փաշինյանը անում։ Ասում է, որ փաստացի հայկական կողմը սարսրել է իր մանդամակցությունը ՀԱՊԿ-ին, որ Ռուսաստանի Դաշնության գործողությունները Հայաստանի Հանրապետության տարածքում անթույլատրելի են, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնության քաղաքացու առևանգման մասով, ու ինքը արդեն բաց այդ չի խոշում պատասխանել հարցերին ռուսական ռազմաբազայի հետ կապված, թեպետ չի ասում, որ ռազմաբազան պիտի դուրս գա։ Խոսքի արդեն գնում ռուսական ներկայության, ինչպես հետախուզական, այնպես էլ ռազմական, քաղաքական ներկայության նվազեցման մասին։ Այլ հարց է, որ Հայաստանում հնչող հայտարարությունները
Pașinianii cohmiți avelin nurpen. Ima yeke carzanagren camene care vor zerg berume. Vor nedes amboch gorzantați, mekșapatia espe saseng gorzantați, himnakan ugerze, fransei cohmiți, hayastanin, hayastani espe scoțfați dașna kisnerin, hayastani espe scoțfați teștaminerin, e hayastani gorzankernerin. Նախ շնորհակալություն հրավերի համար եւ ուրեմն ամփոփելով քու հարցet BDSM որ քանի որ աշխարհը տրանզիցիայի մեջ է որ չենք իդեր թե ուր գերտանք ովևէ խաղցողը ովևէ բիդուչունը ինքնապերապար Հայաստանն արդեն գտնվի այդ process-ների մեջ եւ այդ process-ները շրջելի են վերջնականապես Ուղված չեն այդ գոմ կամ մյուսգոմ, չենք իդեր, չենք իդեր այդ առումով, որ այսօր գսենք Հայաստանի վրա սպառնալիքը զորավոր է, երկու ամիս հետո կարելի է ասել, որ սպառնալիքը քիչ մը թեթևացավ, և չորս ամիս հետո նորեն պիտի ասենք, որ սպառնալիքը ուժեղանում է, և ուրեմն շատ, շատ անորոշ է վիճակը, շատ անգայուն, շատ, ինչպես եմ, Popoheli e, vorovedev, așar tarțaze voci prev hamagar, paiți prev tranziția. Iev șadiga șad gare vore, vorovedev, polon hartsoneră, iergu de sac, ierec de sac, lezu gohosin. Ai sincân, nu nis Hayastan, Azerbaijan, Rusastan, Bashkastan, Turkian, Vrastan, Franța, Evropa Gamiuciu, Miațarna, Kneră, Այդ պես գսեն, բայց ուրիշ բան ալ գմտածեն, այդ պես գմտածեն, բայց այդ պես գսեն։ Ուրեմն, օրինակ, Պաշինյանին այդ արարություն, որ զորավոր այդ արարություն էր, եւ ադիգա հրա ոչ Հայաստանեն, հրա ադիգա Փարիզեն, ադիգա գարեվոր է ասել, որ հապկին ասելով, որ Հայաստանի անդամակցություն սարեցած է, կամ սարեցուց իր անդամակցություն հապկին, գնշանակե, որ ես Այդ ուժ ունիմ ասելով ադիգա Փարիզեն, ոչ Երևանեն, ոչ ուրիշ տեղեն։ Եվ ադիգա մենց նշան է, եւ նաե թվականը նույն օրը ֆրանսական պաշտպանության նախարարության պատվիրակություն մեծ թիվով գերտար Հայաստան։ Ադիգա 1, երկրորդ մոդավորաբես Ուկրաինայի պատերազմի երկրորդ դարետարցն էր, եւ որ Փաշինյանը այդպես է ասա, Վարչաբեդը այդպես է ասա։ Ուրեմն ասել գուզեմ, որ Շատ կարևոր է վերցնել այդ ժամանակի աստագը իբրև բացառության նշան։ Եվ ադիգա կարծեմ ամենա կարևոր է այսօր, որովհետև տեսակ մը չախմադի խաղ մը գա, կամ մենց բար մը գա, մենց բար, եւ բոլորը բարում են, բայց չենք մեգը չի գիտեր թե որքան երկար պիտի դվի այդ բարը, Ով պիտի մնա բեմի վրա, ով պիտի ինա եւ այլն, եւ շատ կարեւոր է այդ անկրվանին շատ ըսկուշ լինել ովևէ խաղցողին համար։ Պարմինյասյան, Հայաստանի Հանրապետությունը եւ Ֆրանսիան այս բոլոր գործողությունների արդյունքում ազդակ են տալիս, որ իրենք գնում ռազմավարական համագործակցության, թե սա դեռ բավարար չէ նման հարաբերությունների միտում նկատելու համար։ Adică, ce spune, megugest dar iver, ce spune, hortanișe, orinagmene, vor garelie, aiastania mar, zerker, zenker, stanal, aremutken, janabar mene, vrastani, hovagov, muscom, indiaga, bashkastani, hovagov, ai singur, esel guzenk, vor, ait fransai gagan, շատ մոտ շատ բարեկամական հարաբերությունը ցույց է տալիս, որ Հայաստանը գարելիություններ ունի նոր ճանապարհներ փանալ անվտանգության համար, գերտության համար, զարգացումի համար։ Մինչդեռ Ռուսաստան եւ Ադրբեջան ամեն ինչ են անում, որ ցույց տալու համար, որ Հայաստանը մինակ է, կամ Հայաստանը չեզոքված է, կամ Հայաստանի մեկ կարևորություն չի դար, այդ ամբողջ մտածելակերպը գոտրվի, բայց սկիզբն է, չչափազանցնենք, չշփանանք, մանավանդ, սկիզբն է, շատ հավանական է, որ ուրիշ բիդություններ, ինչպես որ ասեցի ցես, քանի ամիս առաջ եւ այդպես եղավ,
ուրիշ պետություններ կան պիտի անցնին այդ Վրաստանի խողովակով զենք ձախելու կամ դալու բանին Հայաստանին, ինքնապերապար մտածում ենք Հունաստանին կամ Կիպրոս կամ Գերմանիա կամ Հոլանդա, ուրեմն նոր պրոցես մը բացվեցավ, բայց հիմա ինչու, ինչու այդպես գնե Ֆրանսան, շատ հստակ է, Հայաստանը մեկ նշան է, բայց Ֆրանսային համար գլոբալ ռազմավարություն կա, եւ ինչի այդ գլոբալ ռազմավարությունը, ուրեմն մասնակցիլ, համակորձակցիլ, պաշտպանել բոլոր պետությունները, որ թրացի են Ռուսաստանին, այսինքն Մոլդավիա մինչև Գետքոնական Ազիա, ռազմակարգական պայմանագիրի պես բամ ստորագրել, որբեսի Ռուսաստանը չկարողանա դասություն դառնալ։ Ադիգա շատ կարևոր է, եւ ոչ միայն Ֆրանսիայի համար, Եվրոպայի համար եւ Միացյալ Նահանգների համար, շատ կարևոր է ադիգա։ Միայն ֆրանսական նշան չէ, ֆրանսան հայկական գարապերություն մեկ նշան է, գլխավոր չէ, բայց բզդիկ նշանն էլ չէ։ Այստեղ սկզբունքային այն է, որ նախորդային Ռուսաստանի Դաշնության պաշտոնական ներկայացուցիչները բացեի բաց նշում էին, որ Ուկրաինան գոյության երկու հնարավորություն ունի. Մեկը Ռուսաստանի Դաշնության կազմում, երկրորդը Ռուսաստանի Դաշնության ազդեցության ներքո, հաշորաշով երկուսն էլ նույն տրամաբանության մեջ։ Եվ եթե Ուկրաինան, որը ամենահզոր պետությունն էր հետո խորթային մեծ պետության կազմում, բնակչության ծավալով թե պետ տարածքով երկրորդը չէր, բայց բնակչության տեղանքի եւ ռեսուրսների տեսանկյունից ամենակարևոր պետություններից, ամենաառանցքային պետություններից մեկն է։ Եթե Ուկրաինան հնարավոր է լինում ծնկի բերել, այդ դեպքում Ռուսաստանի Դաշնության համար այդ խորթային մյուս պետությունները ծնկի բերելը դառնում է արդեն ժամանակի հարց, ճիշտ է։ Այո, եւ ադորամարը, որ շատ կարեւոր է այդ Ուկրաինայի պատերազմը, եթե Ուկրաինային իշխանությունները ախտեն ճագերնի մեջ, որովհետեւ ես չեմ ավադում ովևէ ախտանագին, բայց եթե ասենք թե ախտեն, ադիգա կնշանակի թե բոլոր նախկին սովետական անհրաբերությունները շունչ պիտի առնեն դեպի ինքնիշխանություն, ավելի զորավոր ինքնիշխանություն, բայց եթե հագարակը, եթե Ռուսաստանը ախտի ճագերդի մեջ կամ անի ինչ որ դուք եք ասում, կնշանակի թե բոլոր նախկին սովետական անհրաբերությունները պիտի գործընցնեն իրենց ինքնիշխանությունը, այսինքն Հայաստան պիտի վերադառնա այդ ռուսամետ իշխանություններին, այսինքն անհրաբերական, քոչարյանական, դաշնակցական, որ գապ չունի միջազգային դաշնակցություն Հայաստանի մեջ եւ դաշնակցություն ադասահմանեն, քանի մը բաներ կան, որ դերևս դերը չի խոսիլ, բայց ասել գուզեմ, որ ուղագի այսօր մարդահրավեր հետեւյալն է մեզի համար. Մենք ինչ կուզենք, մենք ինչ կուզենք եւ ինչ կարող ենք անել, ես այդպես կանեմ գասեմ պատասխանը, մեր գլխավոր հարցը մեր դունը գարուցելն է, դունը գարուցել, չնայիլ թրացիին, բարդեզին վիճակը կամ շենքի վիճակը, ասելով թե ադիգա իմս է կամ ադիգա իմս է, չէ, մեր դունը պետք է գարուցենք, եւ մեր դունը գարուցել կնշանակե զուտ հայկական քաղաքական համագարկ ունենալ, կնշանակե նախ այսօրվա վիճակի մեջ, ըստ ինձի, գազմագերբել արդահերթ ընդրություններ, որ վիճակապես վերջացնենք այդ դխմար ընտիմության ուժերի հետ, դխմար եւ վտանգավոր նոր ընտիմություն թող կա, եւ հետո այդ ընդրություններն հետո այնադեն սամանատությունը գպոխվի, որ երտանք թեպի զուտ հայկական քաղաքական համագարկ, ադիգա մեկ, երկրորդ դնդեսական զարգացում, ուրիշ ջար չգա, ամեն ինչ պետք է անենք, որ Հայաստանը զարգանա, որբեսի հայ ժողովուրդը մնա հողին վրա, մնա Հայաստանի անհրաբերության վրա, եւ երրորդը անշուշտ անվտանգություն, ոչ միայն զինվորական անվտանգություն, բայց ընկերային անվտանգություն, մարդկային անվտանգություն, որբեսի իսկապես գաբը իշխանությունների ովևէ իշխանություն թող լինի եւ հասարակության միջև ավելի զորավոր լինի, ասա է պետություն դառնալ, բայց ցավոք ծրդի հայ ժողովուրդը, չի գիտեր ինչ է պետություն ունենալ, այսինքն քանի որ այդ ավանդություն չկա Հայաստանի մեջ, երկու տեսակ ինքնիշխանություն կա, ինչպես որ Ուկրաինա,
Megă rusamedic nișanuțiun, vor desan carciuncă, ele sunt dar iver, ev mu, adică antranica gang, înseng nahachizne, antranica gang nahachizne, ev nahchinere bașpanițin et chidze, ev desan vor voci mi-a ciuruciuncica, ev mus, aveli ascain, inc nișan nuțiune, vor adiga aveli aram manuchianin nahachizne, vor aisor șat bașpanorner cigan, paiț care vor et nahachiz în bașpanel, vor vedev mengunenang ainbes aveli inknishan bedutiun. Ev sa e care vor. Ima șeș gătenem ev aveli goșt sevov terebăs, algă pave, algă pave, vor vedev aiastani vora gan gânciuner, բայց գլխավոր ջնջումներ այսօր ներքին են, նայեցեք ինչու գսեմ այդպես, մեկ վարգյան պասադրեմ, վտանգ ու ուդեր են գրնական Հայաստանի վրա, Ադրբեջանին, եթե արևմուտքը համոզի Ադրբեջանին, որ խելոք գցիր, այն այդեն շատ հավանական է, որ Ադրբեջան գխելոգանա, չեմ ասում վստա, բայց շատ հավանական է. Turcia în desang vercina idara ruciună, vor Erdogan a asum, vor hankistat snec polore, ha ruciun, tili vaidon, tili vaidon. Adiga noruciune. Ce m-a asum te adiga havadumen, paiz noruciune. Ev adiga gândișanage te pa măga, nor baduan măga. Ev terevăs, iergu a misedo inci pe sforaseții schispen, terevăs, Erdogan ierec cors a misedo, noren bidi zoravor sevov, hosi evanan, sparnadic lesbo. Adiga mec. Բարսկաստանը քիդենք որ ասում է միշտ մի փոխեք սահմանը Հայաստանի հետ, եթե ոչ ադիգա շատ վտանգավոր խաղ է։ Վրաստանը ստիպված է ընդունել որ զենքեր որ պիտի քան Հայաստան պիտի անցնին իր տարածքին, ադիգա շատ կարևոր է։ Ուրեմն Ռուսաստան ինչ ունի ցերքի մեջ հանկարելու Հայաստան, գամ ներքին սպառնալիք, այսինքն նախկինները, որ իսկապես պետք է շնչացնել այդ բզդիկ սպառնալիքը, բայց գրնա ավելի արմադական լինել, ադիգա չեմ գիտեր, բայց գուսամ, որ այդպես բան չունի, բայց իսկապես պետք է վերջացնենք այդ սպառնալիքին հետ հարցը։ Եվ երկրորդ, ռուսական զորքերը Հայաստանի մեջ, եւ չեմ կարծում, որ Ռուսաստան օգտագործի այդ զորքերը, սպառնալիք գա, բայց չեմ կարծում, որովհետև Ռուսաստանը այնպիսի հագասության մեջ է, որ ոնց կարելի է չգդրել գաբերը, բոլոր գաբերը Հայաստանի հետ, մինչև այսօր խաղցան համագործակցեցին նախկիներուն հետ, ասելով թե ադիգայը կամ նախկիներ ասեցին ռուսերուն, հոգիներ, ես մեր բան, ես պիտի փոխեմ վիճակը եւ այլն, ես պիտի իշեցնեմ, պիտի դաբալեմ այդ իշխանություն, չաչողեցան, ուրեմն ոնց պիտի անեն, ադիգա չեն գիտեր, եւ ստիպված են ճագերդի մեջ բարեկամական մտնոլորտ մստեղծել Հայաստանին, բայց այսօր Ռուսաստանի լծակները կամաց-կամաց գբզդիկտան, գդգարանան, եւ սա է, կամ դնդեսական միջոց կա, լծակ կա, որ գնան խանգարել Հայաստանի դնդեսության մագարտակը, բայց նոր ճանապարհներ կան հայլևս, Իրան մեկ կողմ, Վրաստան մյուս կողմ, եւ ադիգա իսկապես գխանգարել ռուսերուն, որովհետեւ ռուսերը մինչեւ այսօր կգարձեն, որ ուրիշ ջեր չունի Հայաստան, միայն մենք ենք, ոս իբրև բարեկամ, ով պետք ունի Հայաստանի, ով պետք ունի Հայաստանի, ըստ Ռուսաստանի մտայնություն, եւ քանի որ տեսանք որ բաներ կան, Ինդիա, Իրան, Միացյալ Նահանգներ, Եվրոպան, Չինաստան եւ այլն, գզարմանան, բայց այդ զարմանալը գնշանագե իրենց ամբողջ մտածելակերպը քանդելը, այսինքն գնշանագե թե իրենց ամբողջ մտածելակերպը, լոգիսիալը պետք է վերանորոգվի, վերագանքնի ուրիշ ձևով, եւ սա է որ չեն հասկանալ, որովհետեւ ռուսերը, վերնախավները, ռուսերը բանեն, ինչպես ասեմ, գայսիրաբաշտական մտածելակերպ է, իմպերիալիստ մտածելակերպ է, ուրիշ բան չեն գիտեր, քան թե Ռուսաստանի գազխություն,
Եվ բոլոր պետությունները, ինչպես որ Թունես ասում Դավիջան, այսինքն Ուկրաինայի մինչև գետրոնական Ազիա անցնելով Կովկաս, բոլոր անրաբետությունները պետք է ռուսամետ լինեն եւ սահմանափակված ինքնիշխանություն ունենալ, ուրիշ ջար չունեն, բայց աշխարհը փոխված է։ Աշխարհը փոխված է դեպի բազմաբևեռություն, թե դեպի ուր։ Այս է հարցը, Դավիջան, չեն գիտեր։ Նույնիսկ ֆրանսացիներն արդեն չեն գիտեր։ Նույնիսկ ամերիկացիներն արդեն չեն գիտեր։ Օրինակ դամ շուտով դերի պիտի ունենան եվրոպական ընդրություններ, ով պիտի ախտի չեն գիտեր։ Շուտով դերի պիտի ունենա ամերիկական ընդրություններ։ Ասում են, օ, եթե Թրամփը վերադառնա, մեր վիճակը վատ է։ Ես չեմ կարծում, ինչու, ոչ որովհետև Թրամփին կպաշտպանեմ, ճիշտ է գարագը, բայց քանի որ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունները այսօր դարբեր են, եթե համեմատենք 4 տարի առաջ, ավելի զորավոր են, ամբողջ ամերիկական անվտանգության համագարկը համակորձակցում է այսօր ներգա է Հայաստանի անվտանգության ապարետի մեջ։ Ինչ կգարձեք, դերադիգա բզդիկ նշան մնե միայն, սկիզբն է։ Նայցեք, Վրաստան ՆԱՏՕ-ին անդամ գուզե դառնալ, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Ադրբեջան համակորդացում է շատ մոտ ձևով ամերիկացիներուն հետ, Հայաստան այլևս նեղ վիճակի մեջ է Ռուսաստանին, բայց Հայաստանը ռուսամետ լինելով գխանքարեր Արեմեդյանին ռազմավարությունը, եւ ադորամար է, որ այսօր արեմուտքը շատ կարեւորություն է դալիս Հայաստանին, բայց արեմուտքին համար հետեւյալն է հարդարավերը. Ոնց կարելի է համակորձակցել Հայաստանի հետ առանց գործընցնելու Ադրբեջանը? Սա է ադորամար արեմուտքը, այդ բադիժ մադիժ սանկցիաներ բիչի վերցնեն քանին թեմ Ադրբեջանի թեմ, ինչու, որովհետեւ եթե հերթան թեպի սանկցիան, կնշանակե թե այդ արեմեդյան նախագիծը խաղաղության պիտի դաբալվի, եւ ադիգա Ռուսաստանին շագը դապնտվի, ադիգա Մոսկովան գուզե, որ հա բաջեցեք Ադրբեջան, որբեսի Ադրբեջանը մորնա արեմուտքը եւ նայի թեպի Մոսկովա, եւ այնադեն շադեր սպյուրքի մեջ կկաչալերեն, որ արեմուտքը բաջի Ադրբեջան, բայց սխալ է։ Ես չեմ ասում սպանալիկ ծևով չխոսիլ, բայց երտալ մինչև այդ սանկցիաները սխալ է եւ ագարակ պիտի դառնա։ Այսինքն գիտենք, որ այսօր Եվրոպական միություն եւ Ադրբեջան համակորդակցում են, ուրեմն մորսիր սանկցիա, եւ միսկոմ Միացյալ Նահանգները եւ Ադրբեջան, ինձ մելավ գիտեք, վերջերս նոր հանդիպում դերունեցա Վաշինգտոն, եւ կարեւոր է Ադրբեջանի եւ ամերիկացիներուն համար։ Եվ ուրիշ բան ալ գա, արեմուտքը գիտի, որ Ադրբեջան խաղաղություն չի ուզում, եւ գիտնալով ադիգա եւ սпасելով, ասելով լավ, մենք գիտենք Բաքուն համացանջուն դեպի համացանջուն միջերտա, ուրեմն ինչ ենք, пассив բիջի գնանք, բիդի օգնենք Հայաստանի իբրև բանին մարդական զինվորական օգնություն բիդի դանք Հայաստանին, եւ դա սիրավ, ուրեմն ադորամարը, որ Հայաստանի իշխանությունները չեն խոսում Ադրբեջանի սանկցիայի թեմ քաղաքականություն կամ մարդավարություն, միան սպյուրքի գազմագերբություն, քանի մը սպյուրքի գազմագերբությունն է, կամ Հայաստանի ինտիմատիկ ուժեր, ինչու որբեսի ինչպես եմ, որբեսի արեմեդյան նախագիծը դաբալվի եւ Ռուսաստանի շահերը դաբնտվի։ Սա է, ուրեմն շատ ադեկ գսեմ, ես չեմ ասում, թե Ադրբեջանը պետք է հանկիս մնա կամ չխանգարեն, չէ, ադիգա չեմ, սող չեմ, բայց սպառնալիք լեզվով խոսիլ մեկ բան է, անցնիլ այդ բադիժի մագարտագին ուրիշ բան է, եւ սա է, որ կարևոր սա է, որ Հայաստանի իշխանությունները եւ Հայաստանի անրաբետությունը եւ պետությունը իսկապես երկու ոտքի վրա քայլի, եւ այլևս չխոսինք երազների մասին, որովհետեւ մղսավանջ կդառնա բոլոր երազները։ Այգական հայերը ունին իրենց ուղերին մեջ, այսինքն այնքան երազներ, որ դերմը գսես այդ աշխարհին գբատկանիք, թե ոչ, այդ բոլոր երազները կդարձնենք մղսավանջ, ալգպավե, ալգպավե, Հայաստանի անրաբետությունն է առաջնահերթություն, բետությունն է առաջնահերթություն, մնացածը պետք է դառնան բանին շուրջ, բետության շուրջ, եւ վերջացնելով ադիգա, պիտի ասեմ, որ
Սպյուրքին համար ցեղասպանությունն էր, որ գմիացներ բոլոր սպյուրքայրում, իբրև անկույց, իբրև կենտրոն, ինքնության կենտրոն։ Այլևս այդ ցեղասպանությունը չէ, որ պետք է միացնե, պետք է որ բեդություն միացնե, ցեղասպանությունն երտանք թեպի բեդություն։ Եվ սա է կարևորը, որպեսզի ամեն մարդ գիտնա, որ մենք իրադես պետք է լինենք, մենք պետք է պատկանենք այդ աշխարհին եւ երազերի մեջ չաբրինք, որովհետեւ մենք ցավոք ծրդի մեր բոլոր երազները գտարցնենք մղցավանջ։ Ուրեմն ես կգարձեմ, որ առաջին հերթին պետք է իսկապես բոլոր հայերը տեքվեն թեպի բեդություն, ուրիշ ջար չգա, ոչ հայրենիք, ոչ Հայաստան, ոչ երգիր, որովհետև հայերում միտքի մեջ չես գիտեր ուր գսկեսի, ուր գվերջանա Հայաստան, չես գիտեր ուր գսկեսի, ուր գվերջանա հայրենիք, և չես գիտեր ուր գսկեսի, ուր գվերջանա երգիր, ադիգա բանի, իդեալիստական բան է, որ գապ չունի Հայաստանի Հանրապետության հետ և գապ չունի այսօրվա թրության հետ, ալ գպավե, ու վերջ։ Պարոն Մինասյան, անչափ շնորհակալ եմ, որ ձեր թանկագին ժամանակը մեզ հետ կիսեցիք այս կարևոր թեմաները քննարկելու համար։ Շնորհակալ եմ նաև մեկնաբանությունների համար։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Ֆրանսիա, Փարիզ, զրուցում էինք քաղաքագետ Քայից Մինասյանի հետ, նրա հետ քննարկում էինք վերջին շաբաթվա ամենակարևոր իրադարձությունները հայ-ֆրանսական հարաբերությունների շրջանակներում։ Պարոն Մինասյանը պնդեց, որ արևմուտքին անհրաժեշտ է արևմտյան քաղաքակրթության մաս կազմող Հայաստան։ Մնացեք եթերում, շարունակում ենք։ Պաշինյանը Ֆրանսիայում ժամանակը զուր չէր ծախսում ու հարցազրույց տալով Ֆրանս 24-ին հայտարարեց. Ադրբեջանը նոր պատերազմի է պատրաստվում Հայաստանի դեմ։ Սա իհարկե նորություն չէ, սակայն նորություն է, որ Պաշինյանը խաղաղությունից զատ խոսում է նաև հավանական հարցակումից ու չի խորշում այս դեպքում իրերն անվանել իրենց անուններով։ Լավ է, որ անվանում է իրերն իրենց անուններով, վատ է, որ դա իրականություն է։ Սակայն սա միակ մտահոգիչ միտքը չէ, որ Փաշինյանը հայտնեց ֆրանսիական պետական հեռուստաալիքին տված հարցազրույցում։ Ինքը նաև հայտնեց, որ հավանական պատերազմի վերաբերյալ մտավախությունը գալիս է Ալիևի Հայաստան Արևմտյան Ադրբեջան անվանելուց, որը ինքնին տարածքային պահանջ է Հայաստանի նկատմամբ։ Հետո նաև չխորշեց խոստովանել, որ Ալիևը բնավել չի ուզում խաղաղություն, քանի որ խաղաղության պայմանագիրը հիմնված է լինելու փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչման վրա, իսկ այդ դեպքում Ալիևը նախ պիտի ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, սակայն չի ճանաչում, քանի որ ունի հավակնություններ։ Նորություն է Փաշինյանի համար, թե ինքը միայն հիմա է դրա մասին խոսում, խորքում ինչ-որ բան դնելով։ Դժվար է ասել, բայց կարծես դանակը հասել է ոսկորին, քանի որ ադրբեջանական կողմը հետ է ուղարկել խաղաղության պայմանագրի թարմ խմբագրումը, որտեղը ստագե նախարարի տեղակալի արձանագրված առաջընթաց չկա ու որևէ հաջողության մասին խոսելը դառնում է անիմաստ։ Զարմանալի չէ, Ալիևը, հասկանալով, թե որքան խառն է միջազգային իրավիճակը և թե որքան հեշտ է Հայաստանին պարտադրել գնալ ինչ-որ լուծումների, իր հովանավորների հետ փորձում է ստանալ առավելագույնը։ Այստեղ որևէ զարմանալի բան չկա, որքան շուտ դա անի, որքան այնքան ավելի լավ ու արդյունավետ կստացվի։ Սակայն մեջտեղում հայտնվում է Ֆրանսիան, որը խաթարում է թուրքական ու ռուսական համատեղ ռազմավարությունները։ Այնինչ Բաքուն, Մոսկվան ու Անկարան պիտի ստանային երակող համաձայնությամբ, ըստ էության տապալվում է ու Ֆրանսիան ևս հայտնվում է թիրախում։ Սակայն քանի որ Ֆրանսիան միջուկային ներդրումը լեզու ունի հակադարձելու այս երեքին, մինչդեռ Հայաստանի վարչապետը արդարանում ու արդարանում է, իրավիճակը մի քիչ երկիմաստ է դառնում։ Ասում է հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը, թե Բաքվի մեղադրանքներն անհիմն են, թե Փարիզը կրակի վրա յուղել լցնում ներողություն։ Ադրբեջանն ինքն է միլիարդներ ծախսում նոր սպառազինության վրա։ Ինչու է Փաշինյանն առհասարակ անդադար անդրադառնում բռնապետի այս ելույթներին։ Ինչու է արձագանքում։ Հայաստանը իրավունք ունի սպառազինվել որքան կցանկանա եւ որքան միջոցները թույլ կտան, ու Թուրքիան ու Ադրբեջանը չեն, որ պիտի որոշեն, թե որքան ու երբ կարող է այդ սպառազինությունը սահմանվել։ Պաշինյանը կարծես անդադար ուզում է համոզել բոլորին, որ ինքը չի պատրաստվում պատերազմել, ինքը ուզում է ուղղակի պաշտպանվել, սակայն այս մասին խոսում է 3-4 տարի շարունակ անդադար, վերջապես լսողը լսել է, չլսողը պետք չի եղել, որ այս միտքը լսի, եւ ուրեմն եւ Պապիկյանի եւ Փաշինյանի եւ մյուս բոլոր պաշտոնյաների անդադար արդարացումները արդեն հոգնեցնող են, ավելին,
văcaiume în vahări masi, nu pe că datarel anradarnal artaranar, iar anumes mi bam vor aici peste aici pes, ce intun velut ăștia mut cormit. Să ca inamena ușa gravă, aici sovolacan vahă cer, ael hamarța cu sună, hosel, Hapkum Hayastani antamaktutyan saraytsman kam Hayastanum rusakan razmabazayin nepataka harmanutyan masin. France 24-i leragrogh kartses khnutyan kanchats liner Pashinyanin u kartses tegin. Asume harts e talis. Ditarkume kartsok Hayastani taraskum tegagayvats rusakan razmabazayi durs berume yev mtatsume kartsok Hayastani hapkis durs galu masin, vorum gerishkume Moskvan. Pashinyane patasxanume. 21-22 թվականներին հապկի արձագանքը Հայաստանի Հանրապետության նկատմամբ չէր համապատասխանում իրավիճակին ու դա չէր կարող աննկատ մնալ մեր կողմից։ Գործնականում մեր մասնակցությունը հապկին այսօր փաստացի սառեցվել է։ Իսկ թե ինչ կլինի վաղը կտեսնենք։ Սառեցման հարցը դարձավ քննարկման բուրն արձագանքի առարկա ինչպես Հայաստանում, այնպես էլ Ռուսաստանում։ Հայաստանում պրոռուսական շրջանակները անմիջապես աղմուկ հանեցին, թե այս ինչ ես խոսում Ռուսաստանի իդարսնությանը թշնամի ես դարձնում։ Իհարկե թեմայի կապան նաև Մոսկվայից։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Պեսկովը անմիջապես արձագանքեց, ասելով թե Հայաստանը հապկում մասնակցությունը սառեցման մասին վերաբերյալ հայտարարություններից հետո պաշտոնական գործողություններ չի ձեռնարկել։ Պեսկովը նաև հավելեց, թե Կրեմլը մտադիր է կապի մեջ մտնել հայ գործընկերների հետ, որպեսզի այդ հայտարարությունները պարզաբանեն և հասկանանք մանրամասները։ Ավելի կոշտ արձագանքեց ԱՊՀ հարցերով ինչ-որ պաշտոնյա Ռուսաստանի պետդումայում, ազգանունը կարծես ինչ-որ ավտոմատի անուն լիներ, հա, Կալաշնիկով։ Այս Կալաշնիկովը ասում է. Հապկին Հայաստանի մասնակցության սառեցումը կարող է ժամանակավոր և անհրաժեշտ լինել ճակերտներում որոշ քաղաքական գործիչների նյարդերը հանգստացնելու համար։ Մեջբերմանավար։ Սակայն առավել ուշագրավ էր Փաշինյանի Հայաստանում հեղաշրջում իրականացնելու վերաբերյալ հայտարարությունը, ասում է, ամիսներ առաջ Ռուսաստանի իդաշնությունից ուղիղ կոչեր էր արվում Հայաստանի բնակչությանը հեղաշարժում անել Հայաստանում, Մոսկվայից եկող քարոշչությունը չի նահանջում։ Մեր երկրի փաստացի ղեկավարը ուղիղ հայտարում է, որ օտար պետությունը, որը Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է, ուղիղ մասնակցություն է ունեցել Հայաստանում հեղաշարժման կազմակերպման փորձի հետ ու դրան որևէ բան չի հաջորդել։ Այսքանից հետո ինքը ակնկալում է, որ հասարակության մեջ հարցեր չեն առաջանալու։ Իսկ ովքեր են հրահարողները եղել, ինչու նրանք չեն գտնում կալանավայրերում, ուրեն ձերբակալությունները և այլն և այլն։ Սիներգիի ու էկոնոմիկայի նախարարության գործով Հայաստանի իշխանությունները տասնյակին մոտ մարդկանց էին տանում կալանքի, իսկ հեղաշարժման փորձի ու դրա հրահարման արդյունքում դատված չկա։ Փաշինյանը կամ մանիպուլացնում է կամ չունի համարձակություն խոստովանելու, որ չի կարողանում պատասխանատվության ենթարկել հեղաշարժման փորձ կատարածներին։ Եվ ուրեմն, սա կամ քաղաքական ճարպկություն է, կամ իրականություն, որի դեմ Փաշինյանը պայքարել չի կարող։ Ամփոփելով թեման, հետևանքներ կարող են լինել ամեն պահի, քանի որ Փաշինյանի հայտարարություններից անմիջապես հետո արձագանք եկավ նաև Բաքվից։ Բռնապետության արտգործնախարարությունից ասացին, թե անհիմն է, թե Ադրբեջանը պատրաստվում է հարձակվել Հայաստանի վրա։ Հայաստանի վարչապետի հայտարարությունները Գերմանիայի կանսլերի նախաձեռնությամբ տեղի ունեցած հանդիպումից հետո և Ֆրանսիայի որպես դրա Ֆրանսիան որպես դրա վայր ընտրելը Հայաստանի կողմից Գերմանիայի ջանքերի նկատմամբ անհարգալից վերաբերմունք է։ Իսկ ավելի ուշ սրանք հանդես եկան հայտարարությամբ, թե հայկական զինված ուժերը իբրև կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ քարվաճարի ուղղությամբ, սակայն իրենք չեն պատասխանել չլարելու իրավիճակը։ Հեքիաթ էլի, սա էլ են երկիրն է, որ մի քանի օր առաջ իբրև մեկ վիրավոր սահմանապահի դիմաց սպանեց 4 հայ զինվորականի, մերոնք իհարկե հերքեցին այս ապատեղեկատվությունը, պնդելով, թե նման բան լինել ուղղակի չի կարող։ Այլ հարց է, թե ով է կանգնած այն դիրքերի թիկունքում, որտեղից կարող է հնչել շատ միամիտ կրակոց՝ ռուսները, թե հայերը։ Դառնանք հյուրին։ Այժմ տեսակապով կապ ենք հաստատում Ամերիկայի Միացյալ Նահանգներ, զրուցելու եմ ԱՄՆ Նևադայի համալսարանի պրոֆեսոր, քաղաքագիտության դոկտոր Ներսես Կոպալյանի հետ։ Պարոն Կոպալյան, ողջույն, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք միանալու մեզ։ Ողջույն, Դավիթ։ Առաջինի կիրակնորայի շրջանակներում քիչ առաջ մի հայտարարություն տարածվեց, որում մասնավորապես ասվում էր, խոսք գնում է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության մասին, հայտարարությունը պատասխանը վերաբերում է հապկում Հայաստանի Հանրապետության անդամակցության շուրջ Փաշինյանի վերջին հայտարարություններին, ասվում է.
Մենք հարգում ենք Հայաստանի որպես անկախ երկրի ցանկությունը շարունակելու իր ընտրած անվտանգային հարաբերությունները եւ մենք աջակցում ենք տարածաշրջանի բոլոր երկրների ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Ռուսաստանը վստահելի կամ բարեխիղճ դաշնակից կամ գործընկեր չէ հարավային Կովկասում կամ այլ ուժ։ Մենք բազմից տեսել ենք, որ Ռուսաստանին չեն մտահոգում Հայաստանի շահերը, այս մասին ուրեմն Ամերիկայի ձայնին ի պատասխան ասել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը։ Սա տեղի ունեցավ այն բանից հետո, երբ France 24-ի եթերում Նիկոլ Փաշինյանը արեց ամենասուր հայտարարությունը, որ մենք խոշոր հաշվով եւ ըստեյության եւ փաստացի սառեցրել ենք մեր անդամակցությունը ՀԱՊԿ-ին։ Նախ ու՞մ էր ուղղված այս ուղերձը։ Եվ արդյոք ԿԱՄՆ-ի համար եւ պետքարտուղարության համար բավարար պատասխան էր Փաշինյանի պատասխանը հետագա ավելի ռազմավարական հարաբերություններ ձևավորելու ուղղությամբ։ Նայեք, ուղեկցված էր բնականաբար արևմուտքին, որովհետեւ Հայաստանը մոտավորապես վերջի 1.5 տարում ՀԱՊԿ-ի դեֆակտո անդամ չէ, դեժուր անդամ է, բայց դեֆակտո անդամ չէ, այսինքն եթե մի դերակատար, մի անդամ այդ միջազգային կազմակերպության ակտիվ անդամ չէ եւ կազմակերպության ոչ մի ծրագիրներին չի մասնակցում եւ հստակ շեշտում է, որ նա խուսափելու է մասնակցել լուծ, դա պարզ է, որ նա ակտիվ անդամ չէ, այսինքն դա բանը սառացրել է եւ Հայաստանը սա երկար ժամանակ բոլորին տեղեկացնում էր, որ իրենք մենք այսինքն այլ ՀԱՊԿ-ի ակտիվ անդամներ չենք։ Այդ առումով, երբ որ վարչապետը Ֆրանսիայում այդ հարցազրույցին հրապարակեց, որ իսկապես սառացրենք մեր որպեսի ՀԱՊԿ-ի անդամ, նա ուզում էր նորից շեշտել եւ հստակ ձևի գրանցել, որ արևմուտքը, այսինքն այս հարցի շուրջ այլևս խնդիր չունենալ։ Դեռ երկար ժամանակ բոլորս գիտենք, որ մեր ամենամեծ խնդիրը, երբ որ ինչ-որ պատկանում էր զենքերի հետ կապված, ին տեխնիկայի հետ կապված, եւ կարողանայինք այդ մակարդակի զենքեր արևմուտքից կարողանայինք ապահովել, իրենց համար առաջին խնդիրը մեզ միշտ ասում են, որ դուք ՀԱՊԿ-ի անդամ եք, եւ ՀԱՊԿ-ի անդամնելով մենք իրավունք չունենք այդ զենքերը ձեզ ծախենք։ Բայց հասկացանք, որ Հայաստանը տարբեր մոտեցումներով եւ ռազմավարությունը փոխելով այս դիվերսիֆիկացիա ռազմավարությունը ապացուցեց արևմուտքին եւ համոզեց, որ ոչ, մենք այլ ՀԱՊԿ-ի անդամ չենք, այսինքն դե ֆակտո հելել ենք, սառացրել ենք, տեսանք, որ արդեն Ֆրանսիայի հետ հարաբերությունները փոխվեց եւ կարողացանք իրենցից բարձր մակարդակի զինք տեխնիկա գնենք եւ շարունակենք այդ գործընթացը։ Ներկայիս նույնն է գնում Միացյալ Նահանգների հետ, այսինքն բոլորի համար սա ակնհայտ է, որ Հայաստանը ունի շատ բարձր մակարդակի հարաբերություններ, ռազմական հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ, եւ աշխատանք է գնում, որ տեսնենք, եթե կարողանալի է Միացյալ Նահանգները մեզ 4 ուժի մակարդակով օգնել։ Բայց այսինքն այս process-ները ժամանակ են տևում։ Բայց հարցիդ պատասխանեմ, միանշանակ վարչապետի արտահայտությունը ուղեկցել էր արևմուտքին եւ այսինքն այլ համոզել պետք չի, բայց ոնց որ փորձում էր արևմուտքին վստահացնել, որ Հայաստանը շարունակում է այս դիվերսիֆիկացիայի ճանապարհով եւ մի օրինակ, որ մենք սառացրել ենք մեր անդամ որպեսի անդամ ՀԱՊԿ-ից։ Երեք տեղեկատվություն տարածվեց, որ որոշ աղբյուրների փոխանցումը Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին մարտին հավանական է այցելի Երևան եւ Բաքու, ինչպես նշվում է աղբյուրի փոխանցումը, սա կլինի Զելենսկու առաջին այցը տարածաշրջան, Երևանյան այցը աղբյուրի հավանաբար տեղի կունենա մարտի 4-ին։ Ադրբեջանական կողմը միանգամից պնդեց, որ Բաքու այց նախատեսված չէ, կարծես ինքնապաշտպանական ռեակցիա էր Բաքվի բռնապետի մոտ ցույց տալու այդ թվում Մոսկվային, որ նման բան նախատեսված չէ։ Միջդեռ հայկական կողմից իհարկե ոչ հաստատում են, ոչ էլ հերքում են այս հանգամանքը եւ տպավորություն է ստացվում, եթե Զելենսկին գա Երևան, սա ուղիղ ապտակ է լինելու Մոսկվային, դրանից բխող հետևանքներով եւ այլն եւ այլն։ Նախ նման այցեր առհասարակ կարելի է կանխատեսել այս շրջափուլում, դրանք ինչ խնդիր կարող են լուծել, թե ի վերջո սա տեղեկատվական մի իրադարձություն էր, որը կոնկրետ քաղաքական նպատակ ուներ հետապնդելու ուզ ձեզ։
Nek, բնականաբար Զելենսկիի այցը, եթե իրականացվի, կապված է արևմտքի լայն ռազմավարության հետ, որը բոլորիս համար երկար ժամանակ սա պարզ է քննարկել ենք, որ իրենք փորձում են Ռուսաստանի ազդեցության գոտին եւ այսին իրենց կարողությունը Ռուսաստանի կարողությունը այս գոտի տակ գոտի պատկացող երկրներին այդ ազդեցությունը նվազի եւ Ռուսաստանը չունի այն լծակները, որը նա ունեցել է։ Եվ եթե Զելենսկին այցելի այդ երկրներին, որ երկար ժամանակ համարվել էր Ռուսաստանի ազդեցության տակ, ազդեցության գոտի տակ, բնականաբար դա շատ լուրջ հետևանքներ է առաջ բերելու եւ միջազգային մասշտաբով սա ամոթանք է Ռուսաստանի համար։ Այդ առումով Զելենսկիի նպատակը այցի դա է։ Երկրորդը, ինչ որ պատկանում է Ադրբեջանին, պետք է հասկանանք, որ վերջի մոտավորապես 2 տարին Ադրբեջանը ներկայացնում էր իրեն միջազգային համայնքում որպեսի Ուկրաինայի կողմակից եւ իրենք համոզված էին, որ Զելենսկի Սկին ամբողջ չորին կողմ է վերցնելու Ադրբեջանին եւ Հայաստանին նկարագրելու են որպես Ռուսաստանի գործիք եւ այսպես փորձելու են շարունակեն իրենց միջազգային ինֆորմացիայի պատերազմը եւ թերակնահատեն եւ շարունակեն վարքաբեկել Հայաստանին։ Բայց եթե երբ որ Զելենսկին երբ որ հստակ հրապարակվի, որ նա այցելու է Հայաստան, սա անսպասելի է Ալիևի համար, որովհետեւ այսինքն ինչ է լինում, Զելենսկին ասում է, որ իմ համար տարբերություն չկա, այցելում եմ համ Հայաստան, համ Ադրբեջան եւ բնականաբար Ադրբեջան տեսանկյունից նա Հայաստան այցելու պատճառ ունի, որտեղ իրեն Ադրբեջան այս վերջի 2 տարին ահագին աշխատանք է տարի միջազգային համայնքում, որ նկարագրի, որ իրենք են հավատարիմ Զելենսկին եւ Հայաստանը խնդիր է։ Այսինքն, եթե Զելենսկին Հայաստան այցելի, բնականաբար այդ ռազմավարությունը, այդ նարատիվը, որ Ադրբեջանը կառուցել է, փլուզվելու է։ Դրա համար իրենց համար մի քիչ անսպասելի էր այս տեղեկությունը, բայց ես չեմ կարծում սա շատ լուրջ քաղաքական հետևանք բերի։ Ինչ որ պատկանում է Ռուսաստանին, այո, իրենց կողմից սպասելի է, որ նորից նույն մակարդակի հիբրիդային հարցակումները, նույն մակարդակի ինֆորմացիայի հետ կապված պատերազմի մեխանիզմներ իրենք օգտագործեն Հայաստանի հանդեպ եւ այլն, բայց բացի դրանից լուրջ հետևանք չի լինելու, որովհետեւ Ռուսաստանը գիտակցում է, որ ինքը արդեն կորցրել է ամբողջ իր ազդեցությունը Հայաստանի վրա եւ ինչ պետք է անի, եթե Զելենսկին Հայաստան այցելի։ Նա փորձել է նորից մի ձևի մի մակարդակի այն Հայաստանում քաղաքական ուժերը կան, որ իրեն հավատարում են, իրեն նորից փորձի վերականգնացնի կամ այդ մակարդակի քայլերի դիմի եւ կարող է, այսինքն, արեստական ձեւի նորից խոչընդոտներ ստեղծի տնտեսական հարաբերությունների մեջ, ժամանակավորենակ լարզի նորից ճանապարհը փակի, հետո հետ բացի, այս բանին արդեն կոպիտացել ենք, սովորել ենք, բայց Ռուսաստանի կարողությունները այս առումով ահագին սահմանափակված են, որովհետեւ ինչքան Հայաստանը շարունակեց իր արտաքին քաղաքականությունը, այս դիվերսիֆիկացիա ռազմավարությունը կիրառել, Ռուսաստանը հասկացավ, որ նա չի կարող ազդի եւ չի կարող օգտագործի այն գործները, որ անցածում նա ունեցել է։ Նույնը լինել պատկանելի այս Զելենսկիի ներկա իրավիճակին։ Եթե Զելենսկին Հայաստան այցելի, Ռուսաստանը սահմանափակված է լինելու, ինչ պետք է անի ազնիվորեն։ Նա նորից կարող է փորձից ճնշում դնել, ներքին անկայունություն սկսի Հայաստանում, նորից ոնց որ չկրկնեմ ես ինձ, տնտեսական խնդիրներ ստեղծի, բայց նորից մեկ շաբաթ հետո, երկու շաբաթ հետո այս հարցերը լուծվելու են։ Այդ առումով մի քիչ ոնց որ չփորձում են տարբեր կարուսներ, տարբեր ֆակցիաներ չափազանցնեն այս խնդիրը, բայց զուտ քաղաքագիտական տեսանկյունից, զուտ անվտանգության տեսանկյունից Զելենսկիի այցը ոչ մի վտանգ չի սպառնում Հայաստանին։ Պարոն Կոպալյան, դուք ասում եք, որ ազդեցությունը Ռուսաստանի Դաշնության Հայաստանի Հանրապետության տարածքում թույլացել է, բայց բոլորին վերջերս Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ճեպազրույցի ընթացքում ուղի խոստովանեց, որ Եվրամիության դիտորդները ներքին հանդի իրադարձությունների ժամանակ հնարավորություն չեն ունեցել ներքին հանդի հատվածում դիտորդություն իրականացնելու եւ արգելք է հանդիսացել ոչ թե հայկական զինված ուժը, այլ Ռուսաստանի Դաշնության հենակետը, որը տեղակայված է ներքին հանդի հատվածում։ Որևէ այլ քաղաքակիրթ ինստիտուցիոնալ պետությունում անվտանգության խորհրդի քարտուղարը կամ անվտանգության մասով խորհրդատուն երկրի պաշտոնից կզրկվեր նման հայտարարությունից հետո, որտեղ Անվտանգության խորհրդի քարտուղարը ուղղակիորեն ասում է, որ Հայաստանը չունի ինքնիշխանություն ներքին հանդի հատվածում, եւ սրա մասին ուղիղ ասում է Անվտանգության խորհրդի քարտուղարը։
Բայց մեր բարձրացիչ տա բարձրացիչան Պաշտոնյան ուղիղ եթերում խոստովանում է, որ Հայաստանի Հանրապետությունը այստեղ ոչինչ անել չի կարողացել իր երկրի ինքնիշխան տարածքում։ Հիմա ինչպես է ռուսների ազդեցությունը Հայաստանի Հանրապետությունում թույլացել, երբ Եվրամիության դիտորդները, որոնք հավատալմագրված են այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության կողմից պաշտոնապես փաստաթղթերով, հնարավորություն չունեն հայկական իշխանության թույլտվությամբ դիտորդություն իրականացնել Հայաստանի տարածքի այն հատվածներում, որոնք իրենք ընտրում են որպես դիտորդության վայր։ Բացատրեմ, առաջինը Ռուսաստանի ազդեցությունը շատ բարձր չափի նվազել է, բայց չենք ասում, որ ամբողջովին ոչինչացել է, որովհետև իրենք բնականաբար զորք ունեն մեր տարածքներում և իրենք շարունակում են, այսինքն այդ զորքի միջոցով խնդիրներ ստեղծել մեր համար, բայց եթե համատում ենք մի տարի առաջ, երկու տարի առաջ, չինգ տարի առաջ, բնականաբար Ռուսաստանը չունի այն կարողությունները և այն ազդեցությունը, որ նա ունեցել է, այսինքն համեմատական տեսանկյունից բնականաբար այստեղ լուրջ տարբերություն կա եւ ահագին նվազել է Ռուսաստանի ազդեցությունը։ Ես այդ տեսանկյունից եմ մոտիկանում։ Ինչ որ պատկանում է իրենց ներկայացումը սահմանում, բնականաբար իրենք նորից ոնց որ արմիջ առաջ ասացի, իրենք օգտագործում են այն գործիքները, որ իրենք ունեն։ Եվ այս զորքերը, որ իրենք ունեն, դա միայն գործիքն է մնացել, որ կարող են օգտագործեն, խնդիրներ ստեղծեն։ Երկրորդ կետը, երբ ես հարցով մենք իրար երևի չհամաձայնվենք, ես ոնց որ դուք նկարագրեցիք Արմեն Գրիգորյանի մոտեցումը այս հարցի հետ, ես մի քիչ համաձայն չեմ, որովհետև ես ուրիշ տեսանկյունից նայեմ, ես կարող եմ ասեմ, ինքը ազնիվ ձևի քնարկեց իրավիճակը և ասեց, որ մենք ունենք հիմա ներկայիս մի իրավիճակ, որ այսինքն 91 թվականից Ռուսաստանի զորքերը Հայաստան ներկայացում ունեն, և այս զորքերի բնականաբար իրենց ներկայությունը հիմնված է տարբեր պայմանագրերի վրա և սրանք ինստիտուցիոնալ խնդիրներ են։ Ոնց պետք է այս խնդիրները լուծենք։ Այսինքն, երբ որ Հայաստանի կառավարությունը, Հայաստանի բարձր մակարդակի քաղաքագործիչները հրապարակում են, հստակ ձևի ասում են, որ Ռուսաստանը խնդիր է, իրենք չարաշահել են իրենց իրավունքները և մեղադրում են Ռուսաստանին, որ իրենք իրենց պարտականությունները չեն կատարել, և երբ որ Ադրբեջանը հարցակվեց ներքին հնդում և Հայաստանը կորուստներ ունեցավ և Ռուսաստանի զորքերն են այդտեղ ներկա եղել, սա պարզ է, որ ոչ թե միայն պարոն Գրիգորյանը իրավիճակն էր ներկայացնում, այլ սուր ձևի քննադատում էր Ռուսաստանին և բացահայտ ձևի հրապարակում էր Ռուսաստանը ավելի ոչ թե դերատանում Հայաստանի անվտանգությունը ամրացնի, բայց հակառակը, այսինքն վնասում է երկրի անվտանգությանը, և այսինքն եթե մենք ունենք քաղաքագործիչներ, որ կարում են այդ մակարդակի բաց ձևի քննադատել Ռուսաստանին և այս թափանցիկ մոտեցման քննադատել այս հարցը, սա ցույց է տալի, որ ինչքան է Ռուսաստանի ազդեցությունը Հայաստան նվազել, որ անցածում եթե խուսափում էինք այս հարցը քննարկել, հիմա բաց ձևի քննարկում ենք։ Ինչ որ պատկանում է եվրոպական հարց չկար, պարոն Կոպալյան, ներողություն եմ խնդրում, անցյալում Ռուսաստանի Դաշնության զորքը գտնում էր բացառապես Գյումրու տարածքում, Գյումրու ռազմաբազայի տարածքում, հայ-թուրքական և հայ-իրանական սահմանի վրա։ Ինչ իրավական հիմքով են հայ-ադրբեջանական փաստացի սահմանի վրա գտնում ռուս զինծառայողները։ Նախկինում նման բան չի եղել, որ նման արձագանքի խնդիր էլ առաջանա։ Նախկինում, բայց իրենք ներկայացում ունեցել Իրանի Պարսկաստանի սահմանում երկկողմ պետական պայմանագրերով, այո։ Այո, բայց երկրորդը իրենք երբեք այս խնդիրները չեն ստեղծել, որովհետև Ռուսաստանը երբեք հիբրիդային մեթոդաբանությունը այդ ռազմավարությունը չի իրականացրել, չի կիրառել։ Այսինքն, այո, սա նոր դինամիկա է, մենք տեսնում ենք 21 թվականից հետո, դրա համար, այսինքն հիմնված այս նոր իրավիճակին մենք լուծումներ պետք է գտնենք։ Բայց ինչին եմ ասում, սա այս հարցը պետք է ազնիվ քննարկենք։ Երկար ժամանակ բացառվում էր, եթե խնդիրը լիներ, Հայաստանի քաղաքագործիչները Ռուսաստանին քննադատեին, վախ կար, եկեք ազնիվ ձևի քննարկենք այս հարցը, բայց ներկայիս եթե կարում ենք առողջ ձևի է թափանցիկ ձևի այս հարցի շուրջ խոսալ, դա ցույց է տալի, որ այն ազդեցությունը, որ Ռուսաստանը ունեցել է, ներկայիս չունի։
Հիմա ինչ որ պատկանում է ինիշխանության հարցը, ես ամբողջովին համաձայն եմ, որ այո, Ռուսաստանի ներկայությունը լուրջ խնդիր է, բայց չի կոչվում, եթե այսինքն ուրիշ երկիր զորք ունի քո տարածքում, դու այսինքն ամբողջովին քո ինքնիշխանությունը կորցնում ես։ Բնականաբար դա հակասում է իրականությանը, որտեղ Միացյալ Նահանգները տարբեր երկրներում ռազմական բազաներ ունի, Ֆրանսիան եւ այլն եւ այլն, սա բոլորին ակնհայտ է։ Այսինքն իրենց ներկայությունը խնդիրը չի։ Խնդիրը հետեւյալն է, որ իրենք իրենց ո՞նց են պահում Հայաստանում, եւ ինչ քայլերի են դիմում, որ բացի իրենց իրավունքները չարաշահելով եւ իրենց պարտականությունները հակասելով, իրենք վնասում են Հայաստանի շահերին։ Սա է խնդիրը։ Եվ այս իրավիճակը, որ նոր իրավիճակ է, մենք նոր ձևեր ենք գտնում, որ այս խնդիրը լուծենք։ Եվ ես տեսնում եմ պարոն Գրիգորյանի մոտեցումը այս հարցի շուրջ այդ տեսանկյունից։ Պարոն Կոպալյան, ազդեցության նվազման մասով Հայաստանի Հանրապետությունը եւ Ռուսաստանի Դաշնությունը վերջին 2 տարիների ընթացքում գրեթե կրկնակի ավելացրել են երկկողմ առևտրաշրջանառությունը։ Գրեթե կրկնակի։ Հայաստանի Հանրապետությունը ավելի խորը կախվածություն է ձեռք բերում Ռուսաստանի Դաշնությունից ոչ միայն ռազմական առումով, այլ նաեւ տնտեսական։ Որոշ տվյալներով Ռուսաստանի Դաշնությունը հիմա անում է առավելագույնը հայկական բանկային համակարգում մաքսիմալ ներկայություն ապահովելու համար, այդ թվում նաև ինվեստորների, այդ թվում նաև փոխկապակցված բանկերի եւ այլնի միջոցով, այդ թվում նաև վրացական որոշ բանկերի միջոցով Հայաստանի Հանրապետությունում։ Սա աննախադեպ իրավիճակ է։ Երկկողմ առևտրաշրջանառությունը երբեք այս մակարդակի վրա չի եղել, երբեք նման ծավալների չի հասել, եւ Ռուսաստանի Դաշնությունն էլ երբեք այսքան բացահայտ Հայաստանի Հանրապետության ներքին գործերին չի խառնվել։ Գուցե դրա կարիքը առաջացել է ավելի ակտիվ խառնվելու, համաձայն եմ, բայց իրավիճակը իրականում աննախադեպ է։ Հիմա ազդեցության նվազման մասին է խոսում, թե ավելացման։ Հայաստանի Հանրապետությունը միակ երկիրն է տարածաշրջանում, որում Ռուսաստանի Դաշնությունը պաշտոնապես ունի ռազմաբազա, որը պաշտոնապես պահպանում է երկու պետական սահմանները երկկողմ պայմանագրերով, ոչ պաշտոնական էլ իրեն ներդնում է հայ-ադրբեջանական սահմանի վրա։ Ուրիշ որևէ երկիր տարածաշրջանում նման ռուսական ներկայություն չունի։ Այդ դեպքում ինչ ազդեցության նվազման մասին է խոսք։ Նորից կարելի ենք նույն բանին, եթե դու գաղութ ես եղել 25 տարվա եւ այդ իրավիճակը փոխում ես, բնականաբար դու խնդիրներ ես ունենալու, բայց մենք եթե խոսում ենք համատական տեսանկյունից, սա պարզ է, որ այն ազդեցությունը, որ նա ունեցել է անձացում, ներկայիս չունի, բայց նորից եմ ասում, դա չի կոչվում Ռուսաստանը ամբողջովին ոչ մի ազդեցություն չունի եւ նա ներկայություն ունի, բայց համեմատական տեսանկյունից բնականաբար եւ սա ընդունված փաստ է, որ Ռուսաստանի ազդեցությունը ամբողջովին նվազել է։ Ինչ որ պատմում է ռազմական տեսանկյունից, սա շատ են քնարկի։ Ռուսաստանը ռազմական առումով արդեն դեռ չի տանում Հայաստանի անվտանգության ապահովելու։ Մեր զինամթերքը, մեր զինտեխնիկան Ռուսաստանից մենք չենք ստանում, եւ արդեն ամբողջովին փոխել ենք այդ ճանապարհը։ Այսինքն մենք ռազմական կախվածություն, անվտանգության կախված կախվածություն չունենք Ռուսաստանի հետ, որը իրենց համար առաջին պատասխանատվությունը ոչ միայն 20 տիվը։ Այսինքն սա շատ պարզ օրինակ ակե, որ շատ ահագին փոփոխություններ է եղել։ Երբ որ անցածում Ռուսաստանի գեներալները ամբողջովին որոշում էին կայացնել մեր ռազմապահությունը ռազմական ոնց է լինելու, ինչ է լինելու, դա նորից փոխվել է։ Իրենց ներկայությունը ամբողջովին նվազել է Հայաստանում։ Երբ որ ասենք անցածում բացառվում է, եթե Միացյալ Նահանգներից կամ Ֆրանսիայից ռազմական ներկայացուցիչ կարող են այն դերը տանել, ինչ որ ինքը ներկայիս տանում են, սա արդեն ակնհայտ է։ Ես սա նկատի ունեմ։ Ինչ որ պատկանում է տնտեսական կախվածությունը, այդ կախված տնտեսությունը ամբողջովին տարբեր մի ոլորտ է, որովհետև այստեղ հարաբերություն միայն կախվածության խնդիր չի, որովհետև նույն ժամանակ Ռուսաստանն է մի մակարդակի կախվածություն ունի Հայաստանի վրա։ Այսինքն առեկտուրը մի քիչ տարբեր է, ինչ երբ որ համապատասխանում ենք անվտանգության կամ քաղաքական խնդիրների հետ կապված։ Եվ երբ որ ասում ենք Հայաստանի տնտեսական հարաբերությունը Ռուսաստանի հետ X մակարդակի բարձրացել եւ այլն, բնականաբար Հայաստանը ներկայիս ունենում է շատ արագ տնտեսական աճ եւ Ռուսաստանի հետ նա ունի լայն եւ բազմաշերտ տնտեսական հարաբերություն։ Ռուսաստանը կազմում է ամենամեծ շուկան։ Սա նորություն չի, այսինքն սա կառուցվային խնդիր է։ Երբ որ վերջին 15-20 տարին դա եղել է մեր ամենամեծ շուկան, մինչև տնտեսական դիվերսիֆիկացիան իրականացվի, մենք պետք է շարունակենք Ռուսաստանի հետ առեկտուրը, բայց դա չի կոչվում, որ եթե մենք ունենենք տևական տնտեսական աճ եւ հարաբերություն Ռուսաստանի հետ, կախվածության համակարգից չենք ելել։ Կախվածության համակարգը ամբողջովին պատկանում է անվտանգության եւ ռազմական ոլորտին։ Տնտեսական ոլորտի օրենքները եւ հատկանիշները այդ առումով տարբեր են։
Ինչ որ գալիս էր այն երրորդ բանը, խնդիրը, որ շեշտեցի, Դավիթ, Ռուսաստանի, այսինքն ակտի ձևը մեր ներքին քաղաքական իրավիճակի վրա եւ իրենց փորձը, որ ազդեցություն ունենան։ Անցածում սա ես չէի ասի, որ համատասքի չի եղել, որտեղ անցածում բոլորս գիտենք, յուրաքանչյուր նախագահ թե որոշում էր ուզում կայացնել, հեռախոսը վերցնում էր եւ Կրեմլինն էր զանգում։ Այսինքն Ռուսաստանը պատճառ չուներ, որ խառնվեր, բայց ներկայիս, երբ որ տեսնում են Հայաստանը անկախ քաղաքականություն է վարում, դրա համար իրենք դիմում են անկայլերին, փորձում են օգտագործել այն լծակները, որը իրենք ունեն։ Դրա համար ես ուզում եմ ասեմ, որ կառուցային տեսանկյունից, համակարգային տեսանկյունից մենք չենք կարող համատենք ներկա Հայաստանը անցած Հայաստանին, եւ Ռուսաստանի ներկայությունը, ազդեցությունը եւ կարողությունը այդ պատճառով ամբողջովին փոխվել է։ Հիմա առադառնանք արդեն հայ-ֆրանսական հարաբերություններին։ Նե շապատը շատ ակտիվ էր հենց հայ-ֆրանսական մասով, նախ Նիկոլ Փաշինյանին Փարիզում ընդունեցին շատ կոնկրետ քաղաքական ազդակներով, շատ կոնկրետ քաղաքական ուղերձներով, ու անգամ միջոցառումը Միսակ-Մանուշյանի հետ կապված նրա կնոջ հետ Պանթեոնում վերահուղարկավորության կարծես կրկին քաղաքական կոմպոնենտ էր իր մեջ գրում, որովհետև որևէ երկրում նման պատվով հուղարկավորություն Պանթեոնում ուրեմն տեղի չեր ունեցել։ Սա մեկ, երկրորդը Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը, որը կոնկրետ կրկին Ֆրանս 24-ի եթերում կոնկրետ հարցերով տրված էր, մեսիջներ ուղղելու ինչպես Մոսկվային, այնպես էլ Անկարային, Բաքվին եւ գուցե նաեւ Թեհրանին, եւ վերջապես Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Լեկորնյուի այցը Հայաստան։ Սա պատմական այց էր, նախկինում նման այց չէր եղել, ու ինքը եկել էր ոչ թե քաղաքացիական ինքնաթիռով, այլ ռազմական ինքնաթիռով, սա գաղտնի տեղեկատվություն չէ, կադրերում երևում են ռազմական տրանսպորտային ինքնաթիռները, հայտարարված էր, որ GM-200 ռադարային կայանքներն է Հայաստան հասցվել, հայտնում նաև մի շարք այլ տեխնիկա, գիշերային տեսանելիության սարքեր եւ այլն, բայց Լեկորնյուն համատեղ ասուլիսի ժամանակ երկիմաստ գուցե հասկացնել է տալիս, որ Ֆրանսիան ունի շատ կարողություններ Հայաստանի Հանրապետության օգտակար լինելու ռազմամարտության ոլորտում, ոչ միայն միստրալների մասով, որոնք հերրահար միջոցներ չեն, այլ նաև հերրահար հրթիռների մատակարարման մասով, սակայն այստեղ պիտի հաշվի առնվի Հայաստանի Հանրապետության իրավապայմանագրային բազան, նկատի ունենալով Ռուսաստանի Դաշնության հետ երկկողմ համաձայնագրերը, բլոկային պետությունը եւ այլն եւ այլն։ Հիմա երբ էս մեսիջները հնչում են, չի ստացվում արդյոք, որ Շարևմեցյան տերությունները այս դեպքում Ֆրանսիայի դեմքով ներկայացող հավաքական արևմուտքը Հայաստանի Հանրապետությունում չի ակնարկում Հայաստանի Հանրապետությանը, որ վաղ թե ուշ դուք պիտի որոշում կայացնեք այդ բլոկային կարգավիճակից հրաժարվելու օկտին, որպեսզի ֆրանսական կողմը, այդ թվում նաև ելնելով սեփական զենքի տեխնոլոգիաների անվտանգությունից եւ դրա արտահոսքը կանխելու ուրեմն հնարավորությունից, տա այն զենքերը, որոնք ինքը պատրաստ է տալ։ Այստեղ երկու խնդիր կա։ Առաջինը հիմնված է այդ երկրների ներքին օրենքների հետ կապված, եւ օրինակ Ֆրանսիան կամ ՆԱՏՕ-ի անդամ երկրները եւ Միացյալ Նահանգները իրենք իրավունք ունեն ծախեն այն մակարդակի զենքերը, որը մենք հնարկում ենք այն երկրներին, որը առաջինը ՆԱՏՕ-ի անդամներ չեն, երկրորդ եթե իրենք հապկի կամ այսինքն այն կազմակերպությունների անդամներ են, որը կազմակերպությունները համարվում են թշնամի կամ խնդիր ստեղծող, կոպիտ ասած, տրանսատլանտիկ կոալիցիայի հանդեպ խնդիր ստեղծով կազմակերպություններ, միջազգային կազմակերպություններ։ Այսինքն այդ տեսանկյունից միայն Հայաստանի խնդիրը չի, բայց իրենք իրենց ներքին օրենքները պետք է ձևեր գտնեն, որ այսինքն օգտագործեն կամ հատկացնեն մեր իրավիճակին, որ կարողանան ծախեն այն զենքերը, որ Հայաստանը պահանջում է։ Դա առաջինն է։ Երկրորդը, ինչ որ պատկանում է Ֆրանսիայի ռազմավարության եւ մոտեցումը դեպի Հայաստանի հանդեպ, տարածաշրջանի հանդեպ, եւ որպեսի ասինքն ներկայացիչը բան ամբողջ արևմուտքի կամ տրանսատլանտիկ դաշինքի որպես ներկայացիչ, Ֆրանսիայի մոտեցումը նաեւ ունի 3 ֆակտորներ։ Առաջինը, Ռուսաստանը փորձում է Ֆրանսիան փորձում է հարաբերություններ ստեղծել այն երկիների հետ, որ իրենք իտակցում են, որ անջատվում են Ռուսաստանի
ինքնուրույնից եւ այլևս չեն ուզում դնել ռուսաստանի ազդեցության գողտի տակ։ Դրա համար միայն Հայաստանը չէ, եթե հիշենք, մի քանի ամիս առաջ Ուզբեկստան Մակրոնը այցելեց եւ այո, երեք իրենց պաշտպանության նախարարը Հայաստան այցելեց, որը պատմության առումով շատ կարևոր եւ հետաքրքիր քայլ էր եւ շատ մարդիկ եթե տեղեկացված չեն, Ֆրանսիան շատ ակտիվ զեկատանը Մոլդովայի անվտանգությանը օգտակար լինելու։ Այսինքն այստեղ լայն ռազմավարություն կա, որ Ֆրանսիան հստակեցի դեր է տանում, որպեսի տրանսատլանտիկ դաշինքի ներկայացուցիչ, որը տարբեր երկրներում այսինքն այն քայլերի դիմի եւ օգնի այդ երկիները իրեն կարողանան կամաց-կամաց անջատել եւ դուրս գան Ռուսաստանի այդ գաղափարության եւ ազդեցության համակարգից։ Երկրորդ ինչ որ պատկանում է Հայաստանին, այո, Ֆրանսիան ունի երկար եւ երկար ժամանակ ունեցել է շատ ջերմ եւ մոտիկ հարաբերություն Հայաստանի հետ, բայց իրենց ռազմավարության տեսանկյունից Հայաստանը, այսինքն, նոր շուկա է եւ եթե տեսնենք ով այցելեց իրենց պաշտպանության նախարարի հետ, միայն բնականաբար քաղաքագործիչներ չէին, ամբողջ իրենց ռազմահարաբերության ընկերությունների ներկայացուցիչներն էին եկել Հայաստան, որի հետ բնականաբար ժամանակի դեմ չէ Հայաստանը սկսի պայմանագիրեր կնքել։ Այսինքն այստեղ կա տնտեսական հանգամանքներ, տնտեսական պատճառներ եւ լայն ռազմավարական պատճառներ, որը կապված է ամբողջորին, այսինքն տարածաշրջանի հետ կապված եւ ոչ թե միայն Հայաստանի հետ կապված։ Այդքանը հասկանալով մենք պետք է մոտիկանանք այս հարցի շուրջ հետեւյալ ձևով։ Հայաստանը այն որոշումը կայացրել է, որ հեռանա Ռուսաստանի ազդեցության գոտից։ Այո, արևմուտքը ընդնում է սա։ Այո, Ֆրանսիան, որպեսի արևմուտքի ներկայացուցիչ, կոչ է անում եւ օգնելու է Հայաստանն այս պրոցեսով։ Այո, ներկայիս դրա համար ունենք այս վիճակը, այսինքն այս դրական վիճակը։ Ինչ որ պատկանում է Մակրոնի մոտեցումը Հայաստանի հանդեպ, պետք է հասկանանք, որ մինչև 22 թիվը, այո, Ֆրանսիան Հայաստանի ջերմ հարաբերություններ, բայց իրենց արտաքին քաղաքական ինստիտուցիաները ամբողջովին համոզված չէին, որ Հայաստանի հետ ջերմ հարաբերություն ստեղծելը համապատասխանում է Ֆրանսիայի շահերի հետ։ Մակրոնի իշխանությունն է այս վերջի 3-4 տարում այդ ռազմավարությունը եւ այդ գաղափարախոսությունը փոխեց։ Եվ այս փոփոխությունից հետո շատ կարեւոր արդյունքներ ենք տեսնելու, որտեղ երբ որ Մակրոնը, այսինքն, հեռանա եւ նոր նախագահ ընտրվի, իրենց մոտեցումը Հայաստանի հանդեպ չի կարող փոխվի այդ արագ ձևի, այսինքն բացասական ձևի, որտեղ արդեն ունենք ինստիտուցիոնալ հարաբերություններ։ Այսինքն այս ամուր հիմքերը, որ կազմվել է այս վերջի 2 տարին, սա հեռանկարի հետ է կապված եւ ֆրանսիան, այսինքն, մի մակարդակի ներդրում է անում Հայաստանի մեջ, կլինի քաղաքական առումով, կլինի ռազմական առումով եւ տնտեսական առումով։ Եվ ամենավերջում, պարոն Կոպոլյան, ամփոփենք որոշակիորեն, որն է հավաքական արևմուտքի ամենահիմնական նպատակը եւ շահը հարավային Կովկասում լինելու։ Սա ռուսական դերի նվազեցումն է, հաղորդուղիներն են դեպի կենտրոնական Ասիա, ինչ էներգակիրներով եւ այլն, թե որևէ այլ երրորդ բանկա, որի մասին մենք տեղյակ չենք եւ խորքում ավելի լուրջ բաներ կան, որոնք լավ կլինի հասկանանք։ Ասեմ, այո, հավաքական արևմուտքի համար առաջին նպատակը, որ Ռուսաստանի ազդեցությունը արևմուտքի տարածաշրջանում նվազի, եւ այսինքն Ռուսաստանը որպեսի հեգեմոն, որպեսի փափուկ, ներկայիս փափուկ հեգեմոն, իր ազդեցությունը ամբողջովին տարածաշրջանում թուլանա։ Սա համար առաջին նպատակն է հավաքական արևմուտքի։ Երկրորդը, հավաքական արևմուտքը դիտակցում է, որ իրենք մեծ սխալներ են թույլ տվել, երբ որ վերջի 10-15 տարի թույլ են տվել բռնապետական երկիր կառավարությունները, այսինքն բռնապետական երկիները իրեր հետ դաշին կազմեն եւ խնդիրներ ստեղծեն արևմուտքի հանդեպ։ Այսինքն Եվրոպական միությունը սա տեսնում է Թուրքիայի հետ, իրենք տեսնում են սա Հունգարիայի հետ եւ իրենք հասկանում են, որ ժողովրդաբարական համակարգները, երկիր այն երկիները, որ ունեն
նոր ժողովրդավարական համակարգ եւ կոնսուլտացիայի խնդիրներ ունեն, իրենք պետք է այդ երկիներին օգտակար լինեն։ Այսինքն այդ առումով մենք տեսնում ենք Եվրոպական միությունը որպեսի հավաքական արևմուտքի մի թև ահագին աշխատանք տանի այդ փափուկ ուժի տեսանկյունով։ Նույն ձևի Միացյալ Նահանգներն էլ գիտակցում է, որ այն երկիրները, որ ունեն ջերմ հարաբերություններ արևմուտքի հետ, բայց իրենք բռնապետական կառավարություն ունեն, իրենց հետ այդ հարաբերությունը ժամանակավոր է եւ ապագայում խնդիրներ է ստեղծելու։ Այսինքն ասենք գիտակցում ենք, որ բացի Ռուսաստանի հետ կապված իրենց հեռանկարը եւ լայն ռազմապահությունը բխում է, որ իրենք տևական ուշադրություն դարձնեն մեր տարածաշրջանին, որովհետեւ Ռուսաստանի նվազելը, այսինքն իրենց ազդեցությունը կարողությունը նվազելը, Ռուսաստանը որպեսի թույլ հեգեմոն տարածաշրջանում բացում է տարածաշրջանը որպեսի մի շուկա, քաղաքական շուկա, ռազմական շուկա, տնտեսական շուկա, գաղափարախոսական շուկա, այո, որ կարա արևմուտքը ավելի հստակ ձևի մտնի եւ ներդրում անի։ Եվ այո, բնականաբար արևմուտք ուզում է այս շուկան գրավի, որովհետև դա համապատասխանում է հավաքական արևմուտքի շահերին եւ իրենց տեսանկյունից դա համապատասխանում է, այսինքն, տարածաշրջանի ժողովրդի կամքի հետ։ Վրաստանի ժողովուրդը իր իշխանությունից առանձին ունի շատ դրական կարծիք եւ կողմ է ավելի ինտերգրվի արևմուտքի հետ, նույնը Հայաստանը, եւ եթե ազնիվորեն Ադրբեջանի ժողովուրդն է ձայն ունենա, եթե կարողանա իր կամքը արդար ձևի ներկայացնել, դե հավանականություն կա, որ իրենք է, այսինքն այդ կողմը կհենտեն։ Այսինքն այդ առումով արևմուտքը այսքանը գիտակցում է, դրա համար իրենց մոտեցումը բազմաշերտ են, բայց պետք է հասկանանք, որ միայն հիմնված չէ Ռուսաստանի վրա, բայց այո, Ռուսաստանին թուլացնելը իրենց համար առաջին նպատակն է ներկայիս։ Պարոն Կոպելյան, անչափ շնորհակալ եմ արժեքավոր զրույցի համար, շնորհակալ եմ թանկարժեք ժամանակը մեզ հետ կիսելու համար, հուսամ հնարավորություն դեռ կունենանք այդում նաև տաղավարում հանդիպելու, զրուցելու։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնում եմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Նևադայի համալսարանի պրոֆեսոր, քաղաքագիտության դոկտոր, մեր հայրենակից Ներսես Կոպալյանի հետ, նրա հետ քննարկում էինք վերջին իրադարձությունները այդվում նաև գլոբալ քաղաքական համատեքստում, Ֆրանսիայի քաղաքական, ուրեմն ուղերձները Հայաստանի Հանրապետությանը եւ արևմուտքի նպատակը հարավային Կովկասում, մնացեք մեր եթերում, շնորհակալ ենք։ Ֆրանսիայի զինված ուժերի նախարարը ժամանեց Հայաստան։ Նրան օդանավակայանում դիմավորեց գլխավոր շտաբի պետ, պաշտպանության նախարարի տեղակալ Ասելյան, ու արդեն հաջորդ օրը պաշտպանության նախարարության համալիրում տեղի ունեցավ ընդունելության պաշտոնական հարաբերությունը։ Նրան արդեն հաջորդեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Պապիկյանի ու Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Լեկորնյուի առանձնազրույցը, որին հաջորդեց պատվիրակությունների ինլայնված կազմով հանդիպումը։ Մանրամասներ չկան։ Սակայն կան մանրամասներ արդեն դրանից հետո տեղի ունեցածի վերաբերյալ, որովհետև նախ կայացավ համաձայնագրի ստորագրման պաշտոնական առողությունը, որի շրջանակներում ստորագրվեցին ուշագրեր, պայմանագրեր, ապա կայացավ համատեղասուրի, որի ընթացքում հնչեցին ուշագրավ հայտարարություններ։ Մինչև դրան ձանադառնալ նշեմ,
որ Ֆրանսիայի զինված ուժերի նախարարը իր հետ Հայաստան էր բերել նախորդ տարի Հայաստանի Հանրապետության կողմից գնված կամ նվիրաբերված, ինչպես Փաշինյանը ասել, զինտեխնիկան, այն է GM-200 կայանները, ռադարները և գիշերային տեսանելիության սարքեր, մանավաստների մեջ չխորանանք։ Սակայն այս բնավել ամենը չէր կամ չի կարող լինել, եթե հայկական կողմը ազդակներ տա, որ պատրաստ է անել այնպես, որ այդ զենքը չհայտնվի թշնամու ձեռքում, ապա կարող են լինել դրական պատասխաններ։ Այն է, տրամադրվեն այնպիսի զինատեսակներ, որոնք անհամեմատ ավելի հզոր են, ավելի կարող ու ավելի անհրաժեշտ։ Տեսնենք ինչ է ասում Ֆրանսիայի զինված ուժերի նախարարը։ Արդեն կա ուղղորդման ծրագիր, այն է խորհրդատու, որը միշտ գտնվի Հայաստանում, որը գտնի ռազմական խորհրդատու, որը և պետք է նաև ուղղորդենք օդային պաշտպանության երկնի, ուրեմն այդ բոլոր ծրագրերը, Եթե ուշադրություն չդարձնենք սինքրոն թարգմանչի հայտարարական աշխատանքին, որի խոսքից ոչինչ չես հասկանում, թե պետ թվում էր, թե Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի ֆրանսերենի մասնագետների պակաս պիտի որ չլինի, Ֆրանսիայի զինված ուժերի նախարարը ասում է, որ Հայաստանը կունենա մշտական ռազմական խորհրդատու Ֆրանսիայից, որպեսզի պարզ դառնա, թե ինչի մասին է խոսքը, բացեմ։ Ինչպես հիշում եք, Ադրբեջանում 44-օրյա պատերազմի ժամանակ ադրբեջանական զորքի կառավարումն իր վրա էր վերցրել թուրքական բարձրագույն հրամանկազմը՝ թուրք Թուրքիայի պաշտպանության փոխնախարար։ Վերջինս 2020 թվականի պատերազմի ողջ ընթացքում գտնվում էր Բաքվում ու զբաղվում էր օպերատիվ կառավարմամբ։ Ի դեպ, դրանից հետո այդ թուրք գեներալը մնաց Բաքվում ու նշանակվեց Ադրբեջանի պաշտպանության նախարար Հասանովի գլխավոր խորհրդական, իսկ փաստացի ադրբեջանական բանակի հրամանատար։ Նույն սկզբունքով է գնում նաև Ֆրանսիան, ունենալով այստեղ ռազմական խորհրդական, այն էլ մշտական, գուցե Փարիզը չդարձնի նրան կամ չփորձի նրան դարձնել Հայաստանի զինված ուժերի հրամանատար, սակայն կդառնա արժեքավոր աղբյուր լուծումներ գտնելու հարցում։ Եթե սրան գումարենք նաև այն փաստը, որ Փարիզը պատրաստական է նաև վերապատրաստել զինված ուժերի ենթասպայական ու սերժանտական կազմին, որ ազնիվ լինենք կազմում է բանակի մոբիլության միջուկը, ապա Ֆրանսիան, որպես ՆԱՏՕ անդամ երկիր, ներսից կկարողանա վերակառուցել բանակը։ Ավելին, այստեղ ոչ պակաս կարևոր հարց էլ կա։ Փարիզը սեփական զենքի անվտանգությունն ու դրա օտարի ձեռքում չհայտնվելը կարիք ունի երաշխավորել, քանի որ, ինչպես հիշում եք, հնդկական զենքը նոր-նոր էր հասել Հայաստան, մեկ էլ հանկարծ պարզվեց, որ ինչ-որ դավաճաններ տեղում նկարել էին տեխնիկան ու ուղարկել էին Բաքու։ ԱԱՑ-ն իհարկե բռնել էր դավաճաններին, մի գլուխ գովան տեքստել էր հրապարակել դրա մասին, բայց բանն արդեն իսկ տեղի էր ունեցել պոստֆակտում։ Եվ հետեւապես ֆրանսացիները պիտի ապահովեն տեխնոլոգիաների ու զենքի անվտանգությունը Հայաստանում իրենց։ Հիմա գանք առաջ։ Ֆրանսիայի զինված ուժերի նախարարը Լեկորնյուն ասում է, թե չի ուզում շատ խորանալ, թե ինչ զենքեր են դեռ գալու Հայաստան, սակայն այն, որ որևէ մեկը իրավունք չունի քննադատել Հայաստանի զինվելու համար, փաստը լսենք նրան։ Ես շատ չխորանամ, թե ինչ սարքավորումներ են գալու, բայց բոլորն էլ պաշտպանական նշանակության սարքավորումներ են, որովհետև առաջնահերթ թե այս տարածաշրջանում և բնակչության և սահմանների պաշտպանությունը և դա առաջնահերթություն է, և որևէ մեկը չի կարող քննադատվել Հայաստանի բանակին իր պաշտպանության ունակությունները բարձրացնելու ու ուժեղացնելու համար։ Եվ այդ ջանքերը ձեզ քույլ կտան ավելի լավագույնս պաշտպանվել ձեր սահմանների շրջանակներում։ Եվ հոբերի մասին նույնպես ասեմ, կարճ, միջին և այլ, ուրեմն, երկարության այդ հրթիռների մասին, եթե հարկը լինի և Հայաստանը կարիք ունենա դրա, ուրեմն այդ հրթերները նույնպես կդրվեն ձեր տրամադրության ներքո։ Եվ դա է լինել հավատարիմ և վստահելի պարտներ համագործակից, երբ որ խոսքը գնում է տվյալ պետության սուվերենության մասին։ Թարգմանիչն իհարկե թարգմանում է ամեն ինչի մի մասը, բայց ոչ հաստատ նախարարի խոսքը ուղիղ։
Իսկ նախարն ասում է, թե եթե կարիքը լինի, Հայաստանը կստանա նաև հեռահար հրթիռներ, քանի որ այս պահին կա պայմանավորվածություն Միստրալների մասին, ինչը ինչի կարող ռազմական լուրջ հեռահար զինատեսակ համարվել։ Ապա հետո Ֆրանսիան կարիքի դեպքում միջին ու արդեն հեռահար միջոցներ կարող է տալ Հայաստան։ Այլ հարց է, որ ակնարկվում է Ֆրանսիայի կողմից, թե ինչ տեղական ինչ տեսակ համագործակցություն կծավալվի Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև, եթե Հայաստանը գնա կոնկրետ քայլերի։ Եթե ՀՀ-ն գնա հարաբերությունները խորացնելու ճանապարհով Արևմուտքի հետ, եւ դրանք ինչ որ փուլում դառնան ռազմավարական, գուցե Փարիզը մտածի ավելի լուրջ զենքերի մատակարման մասին, բայց Հայաստանի հարաբերությունը դեռ, ինչպես ինքը Փաշինյանն է ասում, իմիտացնում է, թե սառեցրել է հապկում իր անդամակցությունը, բայց փաստացի սառեցում չկա, եւ ուրեմն ֆրանսացիները, այն է հավաքական Արևմուտքը, ուզում են հավաստիքներ, որ Հայաստանը չի ստանա ցանկալին ու չի թռչի վերստին ռուսական դիրքը։ Իդեպ նման կասկածներ Արևմուտքում կան։ Որոշ դեպքերում ցույց է, թե Հայաստանը իրականում այս պրո-արևմտյան վարկը դրսևորում է պարզապես պատժամիջոցների տակ չհայտնվելու Ռուսաստանի իր անհրաժեշտ ապրանքը սև ճանապարհով մատակարարելու համար։ Սրան կարծիքներն են։ Եվ այն փուլում, երբ Ռուսաստանը կլուծի իր խնդիրները, ըստ որոշ քաղաքագետների կարծիքի, Մոսկվան այդ պատուհանը ևս կփակի Հայաստանի համար ու կստացվի, որ ոչ մի արևմտյան ընթացք էլ չկա, ուսանք որ այդպես չէ։ Բայց փաստը, որ Փարիզն ունի հարավային Կովկասում շահեր ու այդ շահերի մեջ է տեղավորվում նաև ռուսական ազդեցության թուլացումը։ Իսկ Հայաստանը հենց այն երկիրն է, որն ամենաշատն է գտնվում Կրեմլի ազդեցության տակ, որքան էլ թվա, թե շարժվում է Արևմուտք։ Եթե Հայաստանի Հանրապետությունից դուրս բերվեն ռուսական կարողությունները, հարավային Կովկասը ազատ կլինի արևմտյան ազդեցության խորացման համար։ Ամփոփելով սկզբունքները, դրանք մի կողմ, հայ-ֆրանսական հարաբերությունները առանց այդ էլ ազնավուրի ելևէջների ներքո են ընթանում արդեն տասնամյակներ շարունակ, սակայն հիմքում երաժշտությունն ու ազնավուրի թաղծոտ հայացքը չէ, այլ Փարիզի չոր հաշվարկը։ Փորձենք այն խախտել, ստանալու էլ ավելի կոշտ արձագանք։ Փորձենք դիտարկել այն եւ փորձենք հասկանալ, թե որն է այդ արձագանքը լինելու։ Ուսան, որ բոլորին այո ասելու ախտով գործող եւ տարապող իշխանությունները չեն տարապում այդ ախտով նաեւ հիմա, հոստանալով ինչ-ինչ բաներ եւ Փարիզին, եւ Մոսկվային, եւ Վաշինգտոնին, եւ Թեհրանին, եւ Անկարային ու Բաքվին, եւ մնացած բոլորին, որտեւ դրա հետևանքները կարող են լինել արդեն աղետալի։ Իսկ հիմա դառնանք ֆրանսացի նախարարի այցին եւ դրա արդյունքներին, զրուցենք հյուրի հետ։ Այսպես տավարում հյուրընկալել եմ Instigate Robotics եւ C4A տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերության տնորեն Ազատազեն ՌԿ խորհրդի նախագահ Հրանտ Պանասյանին, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք տավար։ Շաբաթվա կտրվածքով մի շարք իրադարձություններ տեղի ունեցան, մեծ իմաստամբ հայ-ֆրանսական հարաբերությունների դիտույթում էր բանը տեղի ունենում։ Նախորդ տարի 2023-ին հայկական կողմը պայմանագրեր կնքեց ֆրանսական ընկերությունների հետ եւ GM200 ռադարների կայաններ պայմանավորվեց, որպեսզի ֆրանսական կողմը առաքի, առաքումը իրականացրեց անձամբ զինված ուժերի նախարար Լեկորնյուն, եկավ Հայաստան ռազմական ինքնաթիռներով, գաղտնիք չեմ ասում, որովհետեւ լուսանկարների մեջ հստակ երևում էր, որ ինքը եկել է ռազմական տրանսպորտային ինքնաթիռով, հետվում նաև բերել է զենքը, սրա մասին հայտարարվեց նաև պաշտոնապես Լե Ֆիգարոյի հոդվածում, մինչև նրա Հայաստան գալը, եւ սա մեծ էйֆորիա բարձրացրեց հայկական հասարակության մեջ, գուցե դեռևս ամբողջական պատկերացում չունենալով, թե ինչ է իրենից ներկայացնում Սույն ռադարը, որքանով է այն արդյունավետ աշխատում, որքանով կարող է ինտեգրվել հայաստանյան համակարգերին, ինչ կոմպլեքսի մեջ պիտի աշխատի առավելագույն արդյունավետ լինելու մասով, կխնդրեի ձեր մեկնաբանությունը, թե ինչ է սա, նորագույն տեխնոլոգիա, արդեն մշակված, փորձված տեխնոլոգիա, ինչի հետ համադրությամբ ինք ավելի արդյունավետ գործի, եւ արդյոք մեզ նման համակարգեր առհասարակ պետք են հիմա։ Շնորհակալություն հրավերի համար։ Փորձենք մի քիչ ավելի ընդհանուր նայենք հարցին, այսինքն մենք գոնե բաց աղբյուրներից հայտնիա, որ 3 գնում ա եղել, այսինքն դրանք այդ բաստիոն զրահ մեքենաներն էին։ Սկսենք իրեն բաստիոնից։ Հիմնական խնդիրը, որ նաև Ուկրաինայի պատերազմը ակնհայտ արդեն եւ ստատիստիկ տվյալներ կան, մոտավորապես
խոցելիությունը բեկորներից 87-ից 92%, այսինքն կամայական 100 հոգուց 87-ից 92-ը հասնում է հիվանդանոց բեկորային եւ մնացած 7-ից 10%-ը 12%-ը արդեն փամփուշտային վիրավորումներով։ Դա ինչի մասին է խոսում, որ պատերազմը ոնց որ հեռահարապ եւ իսկ հարցակման եւ պաշտպանության տակտիկաները մոբիլ։ Այդ կոնտեքստում եթե նայում ենք, իհարկե շատ լավ գնում է աղել, այսինքն որովհետև իրանք այդ մեքենաները բավականին լավ են պաշտպանված նմանատիպաններից, այսինքն ստանագ 3 կատեգորիայի են իրենց պաշտպանությունը, դա նշանակում է մինչև 762 կամայական փամփուշտ եւ 152 մմ-անոց արկը մինչև 80 մետր շարավողով, եթե պայթի, ոնց որ այդ բեկորները չեն խոցի մեջը գտնվող անձնակազմին, որը 8 հոգու շուրջ է, այսինքն ելի կարելի է նաև համալրել որոշակի թեթև զինատեսակներով, մինչև 12-7 կալիբրի ինքնաձիգներով կամ ուլիմյոտներով, հա, այսպես ասած, ընդհանուր առմամբ ինքը լավ այդ մոբիլ պաշտպանություն եւ մոբիլ հարցակման անցնելու համար բավականին լավ միջոցներ են։ Մյուսը դա ձեր նշած Ground Master 200-ն է, որը եւս բա առանձին, եթե նայում ենք իրան որպես, ասենք, սարքավորում կամ ռազմական միջոց, բավականին էլ լավն է, որովհետեւ մինչեւ 250 կիլոմետր տեսնում է Տիրախները, մինչեւ 100 կիլոմետր ուղորթում, այսինքն դա մի քանի խնդիր կարող ենք լուծել այդ նմանատիպ համակարգերը, այսինքն հենց խոցման միջոցը, խոցման խնդիրը հնարավոր է լուծել։ Երկրորդ, որ պակաս կարևոր, իմ կարծիքով միշտ շատ ավելի կարևոր, դա մինչև 250 կիլոմետր, այսինքն կարելի է զորքերին համապատասխան կառավարման համակարգ ունենալ Պարագայում, զորքերին տեղեկացնել, որ օթում գտնվում են, ասենք, որոշակի միջոցներ եւ ամեն ստորաբաժանում ըստ դրա գծի իր պաշտպանական, նա եթե ասենք բարակտարա օթում իմանա ինչ անի, կամ եթե ասենք հարոպա կամ այլ միջոցա, ըստ դրա համապատասխան պաշտպանության միջոցներ։ Այո, սա կարող է ճանաչել անգամ տարբերություններ է դրա։ Այո, այո։ Եվ երրորդ բանը ինքն այսպես կոչված հակամարտկոցային, հա, մի քիչ կամ ռուսենով ավելի լավ հնչում է դեպքում, որտեվ կոնտրբատարեինի բարբա կոչեցյալն ունի նաև իր մեջ այդ համակարգը, այսինքն հնարավոր է ֆիքսել նույնիսկ հրթիռների, այսինքն այդ պրո, հա, կոչված այդ համակարգը, այսինքն հակահրթիռային եւ հակահրետանային նույնիսկ այդ տրայեկտորիկ հաշվարկներն է կարողանում անել։ Գիտենք, որ նաև կար նմանատիպ հնդկական միջոցեր գնվել դեռևս 20 թվականից, այսինքն եթե հնարավորություն ունենան զինված ուժերը դա ինտեգրել մի համակարգի մեջ, կարա ստացվի շատ լավ նախազգուշացնող համակարգ եւ ոնց որ բարձր արդյունավետություն կունենա։ Երրորդ համակարգը, որի մասին խոսվում էր, դա այդ Mistral կոչվող հրթիռներն էին, հա, իրանք իրականում այդքան էլ, հա, ոնց որ մի քիչ հաստատացնենք մարդկանց, այդքան էլ ինքը հոփ համակարգ չի որպես այդպեսին, այսինքն հոփ համակարգ է, բայց ավելի շատ ուղված զորքերի հարձակումը կամ նահանջը ապահովելու ցածր եւ միջին բարձրության, ասենք, միջոցներից, մինչեւ 6 կիլոմետր դա մաքսիմում բարձրությունն է, որը խոցում է, եւ եթե չեմ սխալվում 3 կիլոմետր խորության, այդ ընդհանուր այդ 3 միջոցը, որ նայում ենք առանցին, բավականին ոնց որ իմաստավորված գնումներ են, եւ ինչպես եթե ճիշտ եմ հասկացել, ոնց որ վարշապետի վերջին հարցազրույցը ասաց, որ դա նվեր է Ֆրանսիայի կողմից, ես նվերը հասկանում եմ, որ այսինքն ոնց որ գումար չի վճարել առնվազն Հայաստանի այդ ռադարների համար, այդ դեպքում միանշանակ շատ ավելի մեծ արժեք են ստանում այդ ամեն ինչ։ Հիմա շատ կարևոր է դրանց ինտեգրացիան Հայաստանի գործող համակարգերին, ի դեպ Լկորնյուի հետ համատեղ ասուլիսի ժամանակ նախարարության շենքում Պապիկյանը եւ Լկորնյուի հարց հնչեց, ինչպես կարող են այս համակարգերը համատեղվել Հայաստանում արկա համակարգերի հետ։ Մենք գիտենք, որ մենք ունենք այս 300-ներ, մենք ունենք ռուսական կամ խորթային արտադրության որոշակի համակարգեր, որոնք ինչ որտեղ գուցե հնարավոր չլինի ներդաշնակել։ Այդ ներդաշնակումը հնարավոր է, եթե, չգիտեմ, նպատակ դրվի դրանք ներդաշնակել, գոնե թե կարճաժամկետ կամ միջնաժամկետ հեռանկարում խնդիրներ լուծելու համար։ Այդտեղ երկու հարց կա այդ հարցը լուծելու համար։ Մեկը, դա պետքա լինեն ստանդարտներ, միասնական ինտեգրացիայի ստանդարտներ,
որը գոնե ես չգիտեմ որ կա, այսինքն կարող ակատեղյակ չեմ, դա առաջին խնդիրն է, բայց նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների նման է, միջոցներ ունեցող պետությունը, որը ունի այդ ստանդարտները, միևնույնն է այսօր բախվել են հսկայական խնդիրների նշված ինտեգրացիաներում, առ այսօր այդ համակարգերը որոշ տեղերում խափանվում են, այսինքն այս մարտական գործողությունների ժամանակ, այսինքն մենք գիտենք, որտեվ ոնց որ տարբեր հայեր կան, որոնց հետ համագործակցում ենք, որոնք տեսել են անձամբ այդ ծառայել են այդ երկրներում, այսինքն այս ոնց որ ենթադրություն չէ, լիզա փաստերեն, դա ինչ չէ գալիս, որովհետև ասենք ինչ որ օրինակ հա rain metal-ը հա մատակարելա A տիպի լուծում, չգիտեմ, ասենք Lockheed Martin-ը B եւ այլն, ամեն մեկը բերել է իր լուծման հետ իր համակարգերը, իր կառավարման համակարգը, եւ այնքան տարբեր տեխնոլոգիաներով եւ տարբեր ժամանակներում ա գրված եղել, եւ այնքան մեծ ու բարդ համակարգեր են, որ դա ոնց որ ճարտարագիտական տեսանկյունից էլ մեծ խնդիրներ առաջացնում դա ինտեգրելը։ Այսինքն մենք ունենալով այս երկու ինֆորմացիան, ինչ-ինչ է պետք անել Հայաստանում։ Նախ Հայաստանի համար միանշանակ դրսի կառավարման համակարգերը չեն կարող լինել, այսինքն որևէ, ես շատ լավ տեղյակ եմ ոնց որ մի քանի առնվազն ընկերության եւ ոնց որ գումարային ինչ առաջարկներ ներկայացվել Հայաստանին եւ հնարավորություններ ինչ են, նույնիսկ եթե դրանք շատ իդեալական լինեին, չնայած այդպես չեն, միևնույնն է պետք է տեղական կառավարման համակարգը պարտադիր պետք է լինի տեղական մշակմամբ, դա նախ երկրի ռազմավարական անվտանգության խնդիր է, եւ երկրորդը, ես անձամբ ոնց որ լավ ծանոթ եմ այդ համակարգերին, սկսած ամերիկյանից, վերջացրած իսրայելականով, իրանք շատ բարդ են Հայաստանի բանակի համար, ոչ թե տեխնոլոգիապես են, այլ օրինակ ասենք ամերիկյան համակարգում, ասենք գումարտակողակը կարականչի ավիացիա, հա, այսինքն իրանք կառավարման համակարգը նույնիսկ գումարտակողակում շատ մեծ ֆունկցիոնալ ունի, այսինքն եւ սովորացնելը, որ ամենաթանկ միջոցները գնում են հենց սովորացնելու այդ համակարգին, ոչ թե ծրագրային ապահովման վրա, այդ խնդիրը չի լուծում վերջի վերջո, այսինքն դու ունենում ես մի հատ բարձր ծրագիր, որի 10%-ն է քեզ անհրաժեշտ, այսինքն ռեալ ու մոտակա, ասենք 50 տարին այդ 10%-ից ավելի, այսինքն 90%-ը ոնց որ անիմաստ հետը քարշես տալիս, ես սովորացնում ես մարդկանց, որը պետք է, այսինքն այդ երկրորդ, այսինքն ավելի հողի վրա պատճառ, թե ինչի պետք է լինեն տեղական կան մշակումներ, մեր ընկերությունները ոնց որ բազմիցս թե ձեր հարթակներում թե նշել են, որ մշակվելա նման համակարգ փորձարկվել եւ նույնիսկ դրսի ոնց որ նույն Ամերիկայի, Ֆրանսիայի ներկայացուցիչները ռազմական զարմանքն առաջացրել, նույնիսկ ատակով ասում էին, որտեղից է գողացել համակարգը, էլի։ Այսինքն այդ անդամները, այսինքն պետք է լինի ստանդարտներ եւ պետք է լինի տեղական մշակում։ Այդ երկուսի համադրմամբ այո հնարավոր է, եւ երրորդը, որը պետք է ամբողջացնես երկուսը, ուժեղ հարված ձեռքով սեղանին, եւ որ որոշում, որ այդ համակարգերը պետք է ինտեգրվեն մեր գործող համակարգին, որտեղ դա չլինելու պարագայում այդ ընկերությունները իրենց քաղաքական ուժով, պետական ուժով ստիպելու են, որպեսզի Հայաստանը գնի իրենց համակարգերը։ Մենք եկանք ամենակարևորին, կարծում եմ, շատ են ուրախանում, որ օրինակ պայմանական Հնդկաստանից կամ Ֆրանսիայից ինչ-որ զինատեսակներ են գալիս, դեպի դրանք աշխարհի ամենաբարձր տեխնոլոգիական զինատեսակները չեն եւ բաներ են, որոնք կանգամ Հայաստանում կարող են կազմակերպել արտադրության տեսանկյունից։ Հայաստանում փաստացի կան անհամեմատաբլի բարձր տեխնոլոգիական լուծումներ, որոնք, ինչպես դուք նշեցիք, ադապտացված են, այսպես ասենք, ազգայնացված են եւ համապատասխանում են բացառապես մեր պահանջներին եւ մեր քարիքներին։ Եվ ուրեմն հարցս հետեւյալն է. այն ինչի վրա Հայաստանի հասարակությունը կարող է շատ ուրախանալ եւ որը գալիս է դրսից, պոտենցիալ կա այդ ամենը Հայաստանում գեներացնելու, Հայաստանում արտադրություններ ունենալու, ավելի բարձր տեխնոլոգիական եւ ադապտացված միջոցներ ներդնելու Հայաստանում, զարգացնելով միաժամանակ եւ ռազմահարաբերության ոլորտը, եւ իհարկե պատվերները թողնելով եւ գումարներ թողնելով Հայաստանում։ Այդ հարցին պատասխանելու համար ստիպված եմ մի քիչ ընդհանուրից գալ, ուրեմն ընդհանուր որպես խնդիր մենք ինչն ենք ձևակերպել, Հայաստանի Հանրապետության խնդիր, դա մասշտաբային անհամաձայնությունը կամ մասշտաբային անգիտակցությունը, հա, այսինքն ինչի մասին է խոսքը, Հայաստանում պետական կառավարման համակարգը անհամեմատ, անէֆեկտիվ եւ անիմաստ, չափազանց անիմաստ նույնիսկ մեծ է ժողովրդի քանակի նկատմամբ, հա, այսինքն Հայաստանի բնակչությունը, հա, ոչ էֆեկտիվ ակնհայտ, եւ դա միշտ է եղել, 30 տարի մենք սարքել ենք ոչ էֆեկտիվ կառավարման համակարգ, ասենք Հայաստանի բոլոր բնակչությունը այսօր միջին եվրոպական քաղաքի մասին է խոսքը, այսինքն կարող են ծածել, տեսնեն այդ քաղաքները քանի հոգի է կառավարում, ասենք հարյուրավոր անգամների տարբերություն կլինի, հա, այսինքն չգիտեմ, կամ կարելի ասենք
համատել կամայական նախարարության հետ եւ մասնավորացնելով դա արդեն հենց ռազմաարդյունաբերության վրա գալիս է որ պրոցեսներն էլ քանի որ ապարատը շատ մեծ երկրի ապարատը դրված պրոցեսներն ու պրոցեդուրաներն էլ են շատ մեծ երկրի դրած այսինքն համեմատության համար մեր ասենք օրինակ այդ պետական գրանտերը որ տրվում են ռազմաարդյունաբերության կամ բան ասենք կամ նմանատիպ ոլորտներին դա կարելի է բարդությամբ համադրել ասենք ամերիկայի բյուրոկրատական մեխանիզմի հետ էլի նույնիսկ ռուսաստանի ամերիկային էլ մի փոքր ավելի էֆեկտիվ է այդ SBIR STTR այդ մեթոդները շատ ավելի ոնց որ էֆեկտիվ են որտեվ տեղա թողած հնարավորությունա թողած որ վճռական հա կամ սուվերեն որոշումներ կայացնել պահիտակ եթե պետք է հա այսինքն ասել այս մարդը պետք է անի որտեվ հրատապա որտեվ անհրաժեշտ է այսինքն մեր օրենսդրությունում դա չկա այդ ակտը հա այսինքն որ կարա գերատեսչության ղեկավարը որոշի որ ասենք հրանտն է անում այս լուծումը որովհետև հրանտն է ամենալավ կամ միակ անողը այդ լուծման հա այսինքն այդ հնարավորությունը տրված չի ուտե խնդիրները առաջանում Ժողովրդավարություն կոռուպցիայի դեմ պայքար, մեկ անձից գնումներ, սա խնդիր է, ուծ է դա է, պատճառը որ չեն գնում այդ դեպքում։ Կարող է եւ դա է, բայց քանի որ ինչն է հեշտ այսնային դեպքում, մենք այլ ընտրանք չունենք, ու ստիպված ենք լինելու այդ անել, որովհետեւ եթե դա չանենք, ուղղակի չի աշխատում, որովհետեւ այսօր, ասենք ես որպես ՏՏ ոլորտի ներկայացուցիչ եւ շատ եկիչ ճանաչում եմ մեծամասն ռազմաարդյունաբերական կամպանիաները ոնց են ստեղծվել, իրանք ստեղծվել են ինչ-որ մի հատ մեծ IT կամպանիայի շահույթի հաշվին, կոպիտ ասած, հա, ասենց ֆինանսավորելով իրա որպես ներքին պրոյեկտ մեծացել դարելա, ասենք առանձի ռազմաարդյունաբերական ընկերություն։ Ինչի մասին է դա խոսքը։ Դա որ առան ավելի հեշտ է կողմնակի միջոցներով այդ միջոցները այդ դու շատ թե քիչ նորմալ ոնց որ լուծում ես առաջարկում, որը խնդիր է լուծում, շատ ավելի հեշտ է մասնավոր ներդրողներից այդ գումարը ճարել, քան պետությունից վերցնել, որովհետեւ պետությունում դա տևում է 6 ամսից, ասենք, մի տարի, իսկ մասնավոր ներդրողը շատ ավելի հեշտ է, շատ ավելի քիչ նախապայմանադնում, շատ ավելի քիչ է քո ոնց որ դատվելու, հա, ռիսկը այդ պրոցեսի արդյունքում եւ մարդիկ բնականոն ընտրում են այն ճանապարհը, այսինքն մեծամասնությունը գերադասում են մասնավոր ներդրողների, քան պետական, դա լրջագույն խնդիր է, որպես լուծում առաջարկել եմ ոնց որ տարբեր պետական գերատեսչություններին դա վերցնել պատասխանատվություն, այսինքն պատրաստ լինել պատասխանատվությունը վերցնել, որովհետև Հայաստանում կամայական ոլորտ եթե վերցնենք, ԱԹՍ, ռադիո, չգիտեմ, հրթիռներ, կամայական ոլորտ վերցնենք, դա 1 մաքսիմում 3 ընկերության մասին է խոսքը, էլի այդ մասշտաբային համային կնակը։ Հետևաբար ոչ մի իմաստ չկա այդքան տենդերային պրոցեսներ անցկացնել, ավելի շատ ավելի հեշտ եւ իմաստալի ճանապարհ այդ 2 հոգուն կամ 3 հոգուն հravirել, զրուցել իրենց հետ, հասկանալ իրենց խնդիրները եւ լուծել թիրախային իրենց խնդիրները։ Որտեղ միևնույն է այլ ընտրանք չունես։ Այսինքն Ամերիկայում իրենք ցանկացած խնդրի համար առնվազն 3 անգամ գրանտ են տալի, որտեղ իրենք ստատիստիկայով տեսել են, որ 2-ը միջև 6 օրը հասնելը վերանում են կամ փակվում են։ Հայաստանը չունի այդ ճոխությունը, ոչ միայն ֆինանսական առումով, այլ ամենակարևորը մասնագիտական թմային առումով չկան այդ 3-ից 30 ընկերություններ, որից ֆիլտրես մեկին։ Հայաստանում մեծ 1 կամ 3-ն են։ Ոստեղ գալիս են եւս մի շատ կարևոր եւ անդադար քննարկվող հարցի, որը եւս լուծում չի ստանում։ Մենք շատ տեղային ենք պատկերացում լուծումները։ Օրինակ 2020 թվականի պատերազմից հետո խոսում էր բացառապես օթը փակելու մասին, հետո բոլորս կենտրոնացանք ԱԹՍ-ների վրա, որովհետեւ Բայրակտարը այնպես էր, ուրեմն պրոմո արվել պատերազմի ժամանակ, որ մեզ թվում էր միայն Բայրակտարով կամ ԱԹՍ-ով պայմանական ԱԹՍ-ով կարելի է պատերազմ մաղթել, այդպիսի տպավորություն էր ստեղծվում։ Թեպետ դրանք պարզապես գովազդային էին ավելի շատ, քան իրական։ Եվ վերջում բոլորը կենտրոնացան կոնկրետ ուղղությունների վրա, բայց համակարգային առումով, համակարգի առումով, համապարփակության առումով մենք այդպես էլ լուծում չստացանք։ Ու իրականում հոպը համադրելի է, չգիտեմ, հետևակի հետ, հետևակը համադրելի է տանկայինի հետ, տանկայինը համադրելի է կրթության հետ, կրթությունը գիտության գիտ, այսպես մի համապարփակ 2020 թվականից հետո առանձին մասնագետներ սկսեցին ձևորել հանրապետության համապարփակ հանրապետության հայեցակարգը, աշխատություններ գրվեցին, առաջարկվեցին պետությանը, որ առանց այդ սիստեմատիկ որոշումների, առանց համակարգ ձևավորելու, առանց ամեն կոմպոնենտը համադրելու մեկը մյուսին, անհնար է հասնել լուծման, որովհետև եթե քո մոբ ռեսուրսը վատ է հավաքագրվում, բավարար պատրաստված չէ, բանակումդ որքան էլ մարդունակությունը բարձր մակարդակի վրա լինի, չի կարող համադրվել եւ ներդաշնակվել մոբ ռեսուրսից հետ։ Հիմա ես անտանցան համապարփակ անտանցան հայեցակարգի մասին խոսենք։ Նախ դրա մեջ ինչ է ներառվում։ Որն է այդ ամբողջական կոմպլեքսը, օղակ առ օղակ, որոնք են դրանց մեջ առանցքայինները, ինչ պիտի անի պետությունը այդ համակարգը ձևավորելու համար։ Եվ ի վերջո միջազգային փորձը հաշվի առնելով, դա կլինի շվեդականը, դա կլինի շվեյցարականը,
կարող ենք մենք Հայաստանում դա կիրառել, թե այտենց մեզ չի տրված դա։ Նախ մի հատ էլի պիպաշեղվեմ ու հետ գամ ձեր արձի պատասխանին։ Ընդհանուր առմամբ պատերազմը կապչուն ինք թվային ոլորդնում է, գիտության ոլորդնում է, սկսում է երեկ ոնց որ հիմնական պուլ ունի։ Առաջինը դա ու ամենա ոնց որ անսպասել ինքը ինչի, ոչ ձեր համար, բայց հանրության, դա ինֆորմացիոն պատերազմ, այսինքն սկսում է բոլոր պատերազմները, սկսում են ինֆորմացիոն հարթակում պատերազմից, համոզելու, որ դու դա չես կարա, դու ունակ չես, դու կկրվես եւ այլն, այսինքն դա բոլոր ոլորտներում այդպես։ Երկրորդը դա աշխարհվում են տնտեսական ռեսուրսային, ոչ միայն մարդկային, այլ ֆինանսական ռեսուրսները նշված պատերազմի դեմ հնարավոր հակահարված հա տալու կոնտեքստում, այսինքն արդյոք քո պետության միջոցները եւ ռեսուրսները հեզիք են նշված խնդիրներ լուծելու համար, եւ երրորդը դա արդեն բուն է գործողություններն են, եթե ռազմական են կրակոցնա, եթե տեխնոլոգիական են, դա է թվային անվտանգությունն է եւ այլն, այսինքն այդ երրորդ քայլն է։ Հիմա եթե այդ բանով ենք նայում, Հայաստանը ունի մի հատ հնարավորություն, որ հաղթի, եւ դա ողջ հանրությունը, հանրությանը ներգրավել նշվածս պրոցեսներում, բոլոր փուլերում։ Դա դրանում է սկայանում այդ համապարփակ պաշտպանության եւ անվտանգության հայեցակարգը, այդ հայեցակարգի էությունը, այդ հաշվարկները կան, արվել են բնականաբար, իհարկե կա Հայաստանում այդ ռեսուրս, բայց դրա համար պետք է մի հատ շատ կարևոր բան արվի, բացվեն դարպասները հասարակության առաջ։ Դա չի արվում ոչ մի օղակում, այսինքն կամայական, սկսած, չգիտեմ, ազգային ժողովից վերջացրած բոլոր նախարարությունների, բոլոր գյատեսություններում մաքսիմալ հերոյ են փորձում պահել հասարակությանը, հա։ Հասկանալի են, այսինքն պատճառները, այդ տրամաբանական վերլուծության դեպքում հասկանալի են, դրանք ոնց որ գաղտնիկներն են, որը վաղուց գաղտնիկ չի այլևս Հայաստանում։ Բոլորը ինքնում է, թե գաղտնիկ է, բայց որը գաղտնիկ չէ այստեղ։ Շատ այսօրվա նույնիսկ փյուրքի հետ լավ շփման արդյունքում, ասենք շատ շատ ավելի շուտ կա հնարավոր լինում իմանալ Հայաստանը Ֆրանսիայից ինչա գնում կամ Ամերիկայից, դեռևս երբ որ նույնիսկ մեդիայում այդ զրույցները չկա, այսինքն այդ ինչը գաղտնիկ է, իրականում կիսա գաղտնիկ, հա, ասենց ասենք, պետքա նաև այդտեղ իդեպ մի պահելի շեղվելով 80-ականներին Ամերիկայում հետազոտություն է արվել, որտեվ շատ հսկայական նյութեր էին հայտնվել գաղտնի, եւ ոնց որ այդ հոգեբանական վերլուծությունը արվել, խի են այսքան շատ գաղտնի նյութերը, ու պարզվել է այդ երկար հետազոտության արդյունքում, որ մարդիկ ուղղակի ոնց որ իրանց անվտանգությունից ելնելով չան խորացել այս գաղտնի, ա գաղտնի չի, նրանք խփել են գաղտնի ցաղի վրա, էլի, այսինքն իրանց ոնց որ անձնական հոգեբանական պաշտպանության, ու Ամերիկան ըստ դրա լիքը բանը հստակացրել է իր մոտ, թե որն է գաղտնի, իրոք սահմանել է, որը ոչ գաղտնի, այսինքն մեր մոտ էլ խնդիր կա, շատ հստակ չէ էլի այդ գաղտնին ու ոչ գաղտնին որտեղ, այլ այդ գիծը։ Հետևաբար ոնց որ ավելի հեշտ է գաղտնի սաղանել, ոնց որ հասարակություն չի իմանում, ամեն ինչ լավ, այսինքն այդ առաջին վախն է, այդ գաղտնիության եւ այլն։ Երկրորդը, շատ օղակներում մասնավորները շատ ավելի կոմպետենտ են, քան պետական ծառայողները, մասնագիտական առումով, այլ առումներով, և դա վախեցնում է, ասենք, առնվազն կեսին պետական ապարատի, հա, այսինքն ռիսկ են տենում, որ հասարակության մտնելով իրենք գործից կզրկվեն, ռիսկ են տեսնում այլ տեսակի ռիսկեր, բայց իրականում դա որ կպարզվի, որ իրենք չունեն բավար կոմպետենտություն այս կամ այն հարցում, ինչը բխեցնելու է արդեն այլ գործողությունների կողմից։ Բայց դրական մասն էլ կա, այսինքն այն շատ փոքր տոկոսով տեսնում է այդ պոտենցիալը ու հասարակական սեկտորը չփվելու, այսինքն բաց է դրան, ինքը եւս շատ ոնց որ այդ շփումների արդյունքում շատ ավելի գրագետ է դառնում եւ իր իսկ պետական ոնց որ կարիերան, այսպես ասած, շատ ավելի արագ է գնում, որովհետեւ վերջի վերջո իր խնդիրները շատ ավելի հեշտ են լուծվում, պետական խնդիրները, այսինքն այդ վախը չափելու, այդ վախը հաղթարելու լրջագույն խնդիր ունենք։ Պետքա հասկանանք, որ ուղղակի էլ ընդունենք, եթե ընդունում ենք այնիմ սկզբի ասածը, այսինքն որ Հայաստանը ունի հաղթանակ բոլոր առումներով, ռազմական դաշտում կարող ունեն հաղթանակ, թվային դաշտում, բոլոր դաշտերում, միայն եթե մենք եւ հասարակությունը եւ պետությունը միավորվեն եւ մի բրուս դառնան, մնացած բոլոր տարբերակներում մենք անխուսափելիորեն գնալու ենք պարտության այդ ամեր պնդումը եւ համապարփակ պաշտպանության ներդրումը, այսինքն մենք մեր քայլը արել ենք, մենք հասարակությամբ դոկտրինը մշակել ենք, տվել ենք պետությունը, վարչապետը հայտարարել որ ընդունել է այդ դոկտրինը, արել ենք զորավարություններ պետության հետ, այսինքն ապացուցել ենք, որ մենք չենք վախում, չենք խուսափում մտնել իրենց հրամանատարության տակ, պարզապես ուզում ենք ավելի էֆեկտիվ, ավելի նոր արարական մեթոդներով այդ անել, սակայն Սակայն այդ իմ ասած վախերի պատճառով եւ շատ փոքր տոկոս
կարծում իմ բանով մոտ 1-2%, այսինքն այլ նպատակներ գումար աշխատելու, այլ անօրինական միջոցներով սաբոտաժ է, այո, անգիտակից վարք, թե միտումնավոր հակազդեցություն։ Ես երկու փուլ եմ իմ մտքում բաժանել, հուսով եմ չեմ սխալվում, այսինքն կան ինչ որ փոքր, շատ փոքր տոկոս մարդիկ, ովքեր ֆինանսական շահ ունեն այդ process-ից, և մեծ մասա, որոնք ունեն այդ վախերը, հա, այսինքն ոնց որ, բայց թողենք այս մարդկանց, թե չթողենք, էլ այդ վախը, և այն փոքր տոկոսը այդ վախի պատճառով կարում է հնարավորությունը ստանում, այն մնացած, հա, 90% նորմալ մեր ու ձեր եղբայրներին ու քույրերին տրամադրել գործ անող բաների դեմ, հա, այսինքն գործ անող խմերի դեմ։ Ճշտ տարբերակներ կան։ Ճնշման այլ տարբերակներ, Վերջո հասարակությունն է եւ առհասարակ հայաստանյան քաղաքացին է տերը երկրի եւ հետեւապես ներքևից վերև ճնշումները պիտի արդյունաբետ լինեն, դեպքում ինչ պետության մասին է խոսքը։ Խնդիր համաձայն եմ լիովին, ներքևից վերև ճնշումը մի հատ խնդիր ունի ուղղակի, դա պետք է հենց ամենասկզբից համակերպել, որ դա երկար process է, մենք որպես այդպեսին երկար, ասենք 10-նամյա, 30-նամյա, 50-նամյա եւ այլն պլանը չենք սիրում մշակել։ Մենք սիրում ենք մի տարվա, երկու ամսվա, հա, այսինքն եթե մենք, այսինքն այդ process-ի մեջ մտնելուց համընդունում ես, որ դա երկարատև process է։ Իսկ եթե դա վերևից ներքև process-ն է, հա, այսինքն այս ներքևից վերևն է։ Վերևից ներքևի դեպքում լավագույն օրինակներից, ասենք, չգիտեմ, հանրահայտ Լիտվանիայի օրինակն է եւ այլ օրինակներ, որոնք ձեռով հարվածել է սեղանին, ասել է, sense պետք է լինի ու վերջ։ Այսինքն մենք ոչ այն ունենք, իսկ այն հասարակությունը ոնց որ ուզում է ակնկալում է շուտ արդյունքներ ստանալ։ Դրա համար հիմա մենք պետք է փորձենք բոլորս նաև իրար հետ աշխատելով, հանրության, հասարակության, մեդիաների հետ աշխատելով փորձենք այդ վախերը չափել, հա, այսպես ասած։ Բայց մի քիչ բացատրենք ապահովական անվտանգության պաշտպանության հայեցակարգի ինքնին ինչ է իրենից ներկայացնում։ Հասարակական սեկտորի ներգրավում որտեղ, տեխնոլոգիական սեկտորի ներգրավում, որտեղ ենթադրված ոլորտներում ինչ է իրենից առհասարակության ներկայացնում, մարդերենով բացատրենք, որ հասարակությունը ինքս հասկանա։ Վերջնարդյունքը, եթե ասենք ամենապարզևով, դա այն է, երբ որ արտակարգ, ռազմական կամ նմանատիպ իրավիճակներում կամայական քաղաքացի, սկսած 3 տարեկան երեխայից վերջացած 100 տարեկան պապիկով, գիտեն իր անելիքը հստակ։ Մնում են տանը։ Երբ որ արտակարգ կամ ռազմական իրավիճակը հստակ գիտի ինչ անում ինքը, ուր է գնում, երբ պետք է լինի, որ դե լինի, դա վերջնարդյունքը։ Իսկ ճանապարհը, հա, ոնց ասենք դրան, դա ոնց որ այդ գիրքը կա գրված, ընդհանուր էությունը կանում հետեւյալում, կան սյուներ, հա, այսինքն ոնց որ հիմնասյուներ, դա տարածքային պաշտպանություն, ասենք արտակարգ իրավիճակների կամ հիմա ներքին գործերի, ֆինանսական բլոկ կա, հոգևոր բլոկ կա, մեդիա բլոկ կա եւ թվային անվտանգության, այսինքն սյուներ են, որտեղ ամեն մարդ պետք է գտնի իր անձյունի մեջ, գտնի որ ինքն է այդ սյունում, բայց այստեղ մի հատ նուրբ հարց կա, ոնց որ սա դրությամբ, հա, մեծ մասը, ասենք ATT ոլորտի ներկայացուցիչը ասում է, դե ես ՏՏ-ով ավելի շատ գործ կանեմ, քան ավտոմատով, տոտալ սուտ է իհարկե, որտեղ 98% ընդհանրապես ոչ մի օգուտ չեն տվել այդ գործին, այսինքն դա, այսինքն ակնհայտ սուտ է, այսինքն ավելի շուտ էլի այդ վախերի մասն, այսինքն չգնամ ոնց որ կռվի բան, այդ վախերն են, բայց անհրաժեշտ է, խիստ անհրաժեշտ է, որ այդ բոլորը իմանան իրենց անելիքությունների եւ համաձայնեցված կամ կատարյալ դեպքում հրաման ստացած են պետությունից, այսինքն այդ համակարգն այնքան լավ լինի, որ բոլորը իմանան, որ ինքը ռամանով է այնտեղ։ Նույն այդ համապարփակներում նշված խնդիրը լուծված է, դեպի այսինքն օրինակ տաղանդների հասկացողություն կա այդ համապարփակ դոկտրինում, բայց այդ տաղանդները շատ փոքր տոկոս են կազմում, դա այն մարդիկ են, հա, չգիտեմ, օրինակ ասենք Մհեր Մկրտչյանը, հա, օրինակ ասենք, եթե Մհեր Մկրտչյանը ասեր, ես գնում եմ ավտոմատով պատերազմ, հաստատ մի քանի 100 000 մարդ կկանգներ, կասեր, ես քո տեղը կգնամ, չէ, դու մի գնա, այսինքն այդ նմանատիպ վստահություն եւ հասարակական ճանաչելիություն ունեցող մարդկին, ովքեր ողջ հասարակությունը հասկանում է, որ ինքը պատրաստ է գնա այդ մարդու փոխարեն, այսինքն դրանք շատ քիչ մարդիկ են ելնելու, մի քանի օգ, իսկ մնացած բոլորը պետք է հստակ հրամանով զորակոչվեն, թեկուզ թվային անվտանգության կապչուն, դա պետք է լինի զորակոչ, դա չպետք է լինի կամավոր, հայրենասիրություն, չգիտեմ ինչ, դա զորակոչ, պետք է կանչվի մարդ, այո, պետք է կանչվի։ Իրականում եթե անկեղծ խոսանք, ռազմական գործում բանակը բերել մարտական իրավիճակի կամ հա տագնապի, դա ամենահեշտ process-ներից է, համատած թե ինչքան ավելի բարդ process-ը մոբիլիզացիան, այսինքն հասարակության, դա
գիտական նույնիսկ առումով ամենաբարդ ու ամենահիմնական մտեղ են պրավալ տալ, էլի բոլոր պետությունները։ Իդեպ մենք էլ ոնց որ այդ մասը ակնհայտաբար պրավալ ենք տվել։ Հա, այսինքն տոկոսային առումով 30-ից, հա, մինչև տենց 50% աղել միջին մոբիլիզացիան, որ արվելա պլանի նկատմամբ, էլի, այսինքն են ավելի քիչ տոկոսներ են լե հատկապես քաղաքներում, մեզ քաղաքներում շատ ավելի փոքր տոկոսներ են աղել, դա եւս ոնց որ մտածելու տեղիք է տալի մեզ բոլորիս։ Ընդհանուր առմամբ անհրաժեշտ է այդ մոբիլիզացիան ճիշտ կարգավորել, հա, ճիշտ կազմակերպել։ Օրինակ հիմիկվա օրենքով սա, ասենք, ընդհանուր հանրությունը գիտի, թե վայնկոմատն է մոբիլիզացիանում, ոչ դառնում է կառավարությունը, տեղական կառավարման մարմինները, տարածքային կառավարման մարմինները եւ տարածքային կառավարման նախարությունը։ Այսինքն վայնկոմատի գործը ուղղակի, երբ որ մարդը արդեն հասել է վայնկոմատ, ուղղորդի որ զորամաս կամ ուր գնա, այդքանով զոր կոպիտ ասած ավարտվում է։ Մոբիլիզացիան տկենի ոստիկանության ներքին գործերի նախարարության հարցն է։ Այսինքն եթե ամփոփենք ընդհանուր ոնց որ պետական ապարատը, հա, ասեն 20 թվի, եթե ին վերլուծությունը ես անեմ, ես կասեմ որ 20 թվին ոնց որ բանակը պատերազմել, հա, բայց պետությունը չի պատերազմել։ Այսինքն պետական համակարգը չի միացել, չի անցել այդ ռուսերեն ասած վայնի ռելսերի վրա, հա, այսինքն ու բանակը կոպիտ ասած շատ ոնց որ զինվորականներ ինչ որ առումով ոնց որ նեղացած են, հա, կամ ջղայնացած են, չգիտեմ, նեղացածը լավ բառ չէ երևի, որովհետև կարծում եմ որ պետությունը մենակա թողել բանակին, որի մեջ ճշմարտության հաստատ չափաբաժին կա։ Հա, որովհետև շատ դեպքերում որոշ պաշտոնյաների, զինվորական պաշտոնյաների չփվելիս, իրենք ի վերջո բանակը ինչ է դնում, կարիքների խնդիր է դնում։ Մենք ունենք կարիք էստեղ, ես ինչ բանի։ Այդ կարիքը ինքը չի պիտի ապահովի։ Այդ կարիքը պիտի ապահովի պետությունը, լինի զենքի, զինամթերքի, մարդուժի եւ այլնի մասով։ Մի շատ ամենապարզունակ բանը, որ մեր հերոստատիտողների համար պարզ դառնա։ Եթե մոբիլիզացված զորքի տեղանք հասնելու ճանապարհը խցանված է եւ երկու ուղություն ունեցող փոքր ճանապարհի վրա 3 շարքով մեքենաներ կանգնած հակառակ ուղությամբ եւ մոբը չի կարողանում տեղ հասնել, դա բանակի խնդրեմ է, դա պետության խնդրեմ է։ Եվ շատ դեպքում մենք ամբողջական պատկերացում էլ չունենք ի վերջո որտեղ ենք տապալվել, եւ իրապես այնպես է ստացվում, որ դե լավ, մոբին տարան, չկրվեց, դրա համար բոլորը փախան, եկան Երևան եւ այլն եւ այլն, բայց այդ մոբը շատ դեպքերում տեղ հասնելու խնդիր էլ է ունեցել, տեղակայվելու խնդիր էլ է ունեցել։ Եվ հետեւապես այստեղ եւս մի շատ կարևոր հարցել է գալիս գիտակցման պահը, որտեվ նույն մոբիլիզացված նախկին զինծառայողների հետ էլ շփվելիս, պատերազմին մասնակից մոբիլիզացված ռեսուրսի հետ որոշ շփումներ ունենալուց էլ պարզ է դառնում, որ իրենք չեն իմացել ինչ են անում, ուր են գնում, ինչու են գնում, ինչ խնդիր են լուծելու, եւ սա ինքնին հանգեցրել է նրան, որ մարտունակությունը իր բարոյական վիճակը շատ բարդացել է։ Երբ որ դու գնում ես անորոշություն, դու չգիտես թե ինչը տեղի ունենալու, դու ավտոմատ ցանկություն էլ չունես պայքարելու անորոշության համար, իսկ երբ կա որոշակյություն, ուրեմն գնում, ինչ նպատակով, ինչ ռեսուրսով եւ ինչ խնդիրներ եմ լուծելու, այստեղ դու արդեն որոշակի պլան ունես անգամ կոներսում։ Օրինակ շվեյցարական համակարգը ուսումնասիրելիս մինչեւ 50 տարեկան ծառայում, շատ դեպքերում մարդկանցում է, թե մինչեւ 50 տարեկան ծառայելը անդադար գնում ծառայում, ես միջդեռ դա կրթությամբ էս մի բան է։ Գնում ես պարզապես կրթական ցենզը բարձր պահելու համար, բայց երբ համակարգի միջոցով քեզ գալիս է հաղորդագրություն, որ պատերազմ է սկսվել, դու գիտես ուր ես գնում, այդ ինչպես դուք նշեցիք, որ ճանապարով, որ տեղանքում պիտի հայտնվես, անգամ որ դիրքում պիտի լինես, դու ինքնուրույն պիտի անգամ գնաս տեղ հասնես։ Բայց սա մշակութային հասարակական ընկալման հարցել կա, ինչպես ենք մենք հասարակությանը բացատրելու, որ սա քեզ պետք է։ Այստեղ ինձ թվում է երկու տարբերակ կա, չի ստացվելու կարծում եմ բոլորին բացատրել, բայց շատ-շատ կարևոր է առաջին այն մարդկանց, հա, ասենք մեր նման կազմակերպությունների, ազատազենների, չգիտեմ եւ այլն, այսինքն այդ նմանատիպ կազմակերպությունների, ովքեր կամավոր նետվում են այդ process-ի մեջ, խնդրում են, հա, ինչ որ առումով ասում են, մեզ թույլ տվեք, մենք էս անենք, ավելի ցույց տանք ձեզ, դուք էլ համոզվեք, որ մենք կարող ենք դա ավելի արդյունավետ անենք, այսինքն առաջին փուլը, որը կլինի երևի մաքսիմում 5%-ը, կարող է իդեալական դեպքում 10%, այսինքն պետք է խիստ անհրաժեշտ է հավաքել կամավորականներից, խիստ։ Երկրորդ փուլը արդեն այդ կամավորականների դրական օրինակով եւ այլն, մոտիվացվածների National Guard-ի էլ կամավոր, որ ասում եմ, այսինքն կամավոր բառը, չգիտեմ, խի ինչ որ խփում են, հա, պետական բանները, դա կամավորը վերջանում այն ժամանակ, երբ որ ինքը ասում է վայնկոմատ,
copit asta. Sunt camabă, fără asta, sunt camabă, nu știu, va încoma ta. Când ai zis, bolor, zința, ai venit, ai trecut minute, bolor, canoneri, orenzi, druciane, e val, da, pac în haita, puti mi-a asta, ca în caravarul puti bolor, e întarcmeni, jocat, ne-i tramba, nu știu, puti linii, da, șat parza, e lesi, când te voi și mi-a ca druciune. Այդ մարդկանց պետք է տրվի այդ հնարավորությունը, գումարտակի օղակում, բրիգադի օղակում, այսինքն ստեղծել մի հատ պիլոտային շարժիրում, բան, որտեղ բոլորը մոտիվացնես դրանցով մնացածին, այսինքն պարզ է, ով չմոտիվացնի, էլի պետք է ստիպելով տանես, դա ոչ չի քննարկվում, որովհետև այդտեղ կա մի հատ շատ կարևոր հոգեբանական բան փոքրականակ բնակչությամբ երկրների, հա, բոլորը, հա, ասենց մի քիչ նժդերի բառով ասեմ, այսինքն բոլորը պետք է մահվան առաջ հավասարել են, ու այդ պետք է տենց լինի, այսինքն Copii tăsesc, asta e cu simbolic, hai, te da înrajește, pentru că bolor n-a harar nere, asta e în kierkri, zute, pare o chebana can, am apatat sanfon, apaveliu amar, parta din grand față de net, stora bajam, bolor, asta era cu cine mâna, vor înțelege în general, tot hone, i-a spoh n-a harar nere, poate razme, voci, tot la poh n-a harar nere. Vezi, iran ca e fon apaveliu amar, inci vor parta vor reține, vor ce arvă, mai simt că n-e te. Cam instituțional motețumen cu țaberium, e venkan e martcan sparapas, nu mi-e dat arma, măcar nu e neșau, hișau, copii tăsați. Cam ti, vișor, heroosa, durzga, et cărvi pahin, asie sa ajau, te smers ardara patna, ti cărveng. Ima, mermod voce în arvum, voce în arvum. Ai simt că menchimap ti porceng, luțum ktneng. Ai simt că ham artar pe tine amenici, ham ciști ca aruțați, ai te ercusi, ham adelmamba mea în aravur. Udramar pe ca, nu știu, sirenkeli, ai simt că tu disi sirovera belvenkirar, pe tia scanang, vor menk irariz bați, menk haeres, uriși dașne kișner ciunek. Haeres, haeriz bați, uriși dașne kișner ciunek, hence e tascanang. Շատ շատ արագ կստացվի ամեն ինչ, խորապես համոզված եմ։ Հա, բայց այստեղ ուղենիշ մարդ ուղենիշներ են պետք այս դեպքում։ Բայց հայկական հասարակության մեջ մարդ ուղենիշը վաղ թե ուշ դառնում է գործում, հետո քաղաքական ֆիգուր, հետո հայտ ներկայացնում իշխանության և ավտոմատ վերադառնալով ամենասկիզբ պիտի թույլ չտանք, որ լինեն մարդ ուղենիշներ։ Համաձայն եմ։ Տրամաբանությունը այդտեղ աշխատում է այդպես, ի դեպ նախկին իշխանությունները սկզբունք ունեին, որևէ մեկին, ողջ մեկին ազգային հերոսի կոչում չտալ։ Այս իշխանությունները որոշում կայացրեցին, չէ՞, որ ողջերին, կենդանիներին պետք է տալ ազգային հերոսի կոչում, բայց հետո վերջում պարզվեց, որ ազգային հերոսի կոչման մարդիկ կամ ներգրաված են կոռուպցիոն սխեմաների մեջ, կամ կարող են որևէ ռեստորանում կրակել տարբեր մարդկանց ուղղությամբ, ու անգամ այս մոտեցումը հերոսացման դեֆորմացվում է հասարակության մեջ։ Իսկ եթե հասարակությունը չունի այդ ուղենիշը, կամ այդ հերոսը, որ դարձել է հերոս պատերազմի ժամանակ, ինքն է դեֆորմացվում որպես անհատ, այդ դեպքում կա որևէ հավաքական բան, որ կարող է ուղենիշ դառնալ ոչ թե անհատ։ Այո, ինչը կարող է դառնալ հավաքական առումով։ Չեմ հիշի, Ամերիկայի նախագահներից մեկն էր ասել, ասել էր քաղաքականությունը սկսում է թշնամու սահմանումից։ Այսինքն, եթե դու չես սահմանել քո թշնամին, ով է, թուրքն է, Facebook-ն է, չգիտեմ, ով է քո թշնամին, էլ այսինքն, եթե դու չես սահմանել, դու ոնց որ մթության մեջ, բացարձակ մթության մեջ զենքով կրակող մարդ ես, այսինքն, լսում ես ենկոմից, ենկոմ ես կրակում, լսում ես ենկոմից, ենկոմ ես կրակում, այսինքն, ոչ մի կառուցվածքային եւ բան չկա, էմոցիոնալ, ամեն ինչ էմոցիոնալ է կատարվում, այսինքն, լսեցիր, կրակեցիր։ Դրա համար ամենակարևոր գործերից, որը կարծում եմ պետք է անել անպայման, դա այսպես կոչված think tank-երն են, հա, այսինքն ինստիտուցիոնալ առումով ճիշտ կառուցել, որպեսզի ինֆորմացիան ճիշտ մշակվի, ճիշտ անալիզարվի, սահմանվի թշնամի, բոլոր ողջ հասարակությունը իմանա, որ թշնամին ով է, կոնսոլիդացվի եւ գնա։ Այդ դեպքում մարդիկ պետք չեն լինի, այսինքն կլեն ինստիտուտները, հա, կլեն ինստիտուտները։ Ну, ադրբեջանցիկ երևի ամեն դեպքում իրանց մոտ կա այդ ոնց որ կլանային բանը, այդքան էլ երևի կարծում եմ։ Հա, բայց դա հստակ դժտամի հայի կերպարով։ Հա, հա, այդ առումով։ Մի հայկական հասարակության մեջ փորձ է կատարվում այդ ընդհանուր դժտամուն կերպարը խոշոր հաշվով դեմոնտաժը։ Դե ական այդ է ինձ թվում է, որ ինչքան էլ ով ինչ ասի, ոնց որ հայերի դժտամին բան փոփիլիսոփական եթե մակարդակները հանգիստ թողեն քողի վրա, այսինքն դա ական այդ է, որ թուրքերն են եւ ադրբեջանները, ադրբեջանը առնվազն դաշնակից չեն, հա, իմ կարծիքով Իրանը եւ Վրաստանը, հա, որովհետեւ Վրաստանը, ինչպես գիտենք, ճանապարհը շատ լավ փակեց մեր պատերազմի ժամանակ, այսինքն գործ ընկեր է, դաշնակից չի։ Իսկ Իրանը, ինչպես գիտենք, 30 տարի ոնց որ
ճանապարհը տվել Նախիջևանը կպցրել է Թուրքիային եւ այսօր Նախիջևանը կպցնում է իր տարածքով Ադրբեջանին, իսկ մենք որպես պետություն, որտեվ ինչ որ վախում ենք ինքնիշխանությունը, չգիտեմ, էլի մեր շահերը փոխանակ պաշտպանենք, Իրանի շահերն ենք պաշտպանում, խոստանում ենք, որ Իրանի, որ մենք ճանապարհ չենք տա, էլի այսինքն, եթե որ ինքը տվել է այդ ճանապարհը, այսինքն արդեն էլի, այսինքն գործածած մենք եթե տանք այդ ճանապարհը որևէ ֆորմատով, դա իր համար է պրոբլեմը, նախ եւ առաջ Իրանի համար բիզնես պրոբլեմը քաղաքական խնդիր է, այսինքն ըստեղ որ Իրանին են ինչ-որ մեկը, ասենք դաշնակից նայում, ասենք իմ մոտ գոնե ծիծաղը առաջացնում էլի այդ ամեն ինչը, այսինքն դրա համար ոնց որ նախորդ մտքին հետ գալով մենք մի հատ բան պետք է հասկանանք ընդհանրապես, թե դա է հենց համապարփակը, մենք հայերս բացի հայրից այլ դաշնակիցներ չունենք, ընդհանրապես չունենք, նույն եվրոպական երկրները, որ մեծ ինտենսիվությամբ ոնց որ փորձում են ներգրավել Հայաստանի process-ներին, դրա մեջ էլ կան իրենց շահերը եւ դա նորմալ է, այդպեսինն է մոլորակը, այսինքն ոնց որ այդ մենք հայերս ենք իրար դաշնակիցները, դրա ոնց որ հակաթեզը կասեմ, որ չկա միջազգային հանրություն, այսինքն դա պետք է հաշտվել դրա հետ, չկա միջազգային հանրություն, որը իր սեփական շահից բացի իր սեփական շահերի հաշվին կսպասարկի քո շահերը։ Այո։ Իսկ մենք մեր սեփական շահերի հաշվին միշտ սպասարկել ենք այլոք չէ։ Հիմա պետք է դա լուծենք, դա համապարփակն է, հենց դա է համապարփակը։ Դառնալ ինքնիշան եւ ուժեղ պետություն։ Պարմոնյանը անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք այս կարևոր թեմաները քննարկելու համար։ Ես հուսում եմ մենք բարբերաբար շփվելու հնարավորություն կունենանք, որտեվ գուցե առաջին հերթին խոսում ենք բարձր ճշմարտությունների մասին, բայց չէ բարձրաձայն ողջ ճշմարտությունների մասին, որոնք ինչ որ փուլում դառնում են օ շատ դրամաբանական եւ խորը, բայց դրանք ակնհայտ ազնիվ լինեն եւ հուսամ, որ այդ ակնհայտ ճշմարտությունները անդադար հնչեցնելով ի վերջո կարողանանք այն դարձնել օրինաչափություն։ Մեր հերոստատիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է Instigate Robotics եւ Sifora տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերության տնօրեն Ազատազեն ՀՌԿ խորհրդի նախագահ Հրանտ Մանասյանին։ Մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, տաղավարում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, շարունակում ենք հետևել ամենակարևոր իրադարձություններին ձեզ թարմ եւ ժամանակին տեղեկատվություն փոխանցելու համար։ Մնացեք խաղաղությամբ, առայժմ։